Ողջույն բոլորին, բարև ձեզ։ ATV հեռուստաընկերության եթերում սկսվում է ամանորյա ծրագիրը։ Մենք շատ ուրախ ենք, որ դուք այսօր մեզի հետ եք, որովհետև մենք ձեզի համար պատրաստել ենք ֆենոմենալ համերգային ծրագիր։ Մեր համերգի ժամանակ դուք համ կտեսնիք, համ կվայելեք ձեր շատ սիրած երգիչների կադրումները։ Նաև ձեզ կներկացնենք մեր հատուկ լրագրող Արսեն Գրիգորյանի հատուկ ռեպորտաժները գոյություն ունեցող ու չունեցող վայրերից։ Այդ ռեպորտաժների ընթացքում Արսենը կհանդիպի ու կշփվի սիրած ու ճանաչված մարդկանց, ասեմ ավելի, նաև կհանդիպի այնպեսի մարդկանց, որոնց դեռ ոչ ոք չի հանդիպել։ Հենց այդ պատճառով առաջարկում եմ երկար բարակ չխոսենք և խոսքը փոխանցենք մեր հատուկ լրագրողի դերը ստանձնած Արսեն Գրիգորյանին։ Ու տեսնենք, թե ինքը ուրտեղ է ու ով է իր առաջի հյուրը։ Կապնվենք։ Արսեն, ողջույն բոլորին և կրկին շնորհավոր 2024 թվականը։ Ես իմ հարցազրույցների շարքը ցանկանում եմ սկսել Լապլանդիայից։ Այստեղ ես կհանդիպեմ ոչ թե Սանտա Կլաուսին, այլ ձմեր պապիկին, Ձեդ Մարոզին, քանի որ նա նույնպես մոբիլիզացիայի պատճառով լքել է Ռուսաստանը։ Ահա և նա։ Օ, բարև ձեզ, բարև ձեզ, շնորհավոր մանոր և սուրբ ծնուն։ Ողջույն ձմեր պապիկ, դուք հայերեն հասկանում եք։ Իհարկե, բաբոն, ծախպեր ջան, ինչ կա չկա, փող չկա, մինչև Լապլանդիա գալը ապրում է Երևանում 9-րդ մասիվում, $2000 անոց, մեկ սենյականոց բնակարանում, խտող հասկացա, որ չեմ ձգում, որոշեցի տեղափոխվել Լապլանդիա։ Ձմեր պապիկ, իսկ ինչ խորհուրդ կտաք այս տարի նվիրել ամանորին։ Ես ստանդարտ նվերների կողմնակից չեմ, այլ նորարար նվերների կողմնակից եմ, օրինակ պրի կրիպտո արժույթ, քանի որ ծաղիկներ կարող են տորոմել, շորեր մաշվել, իսկ պրի կրիպտո արժույթ ոչ միայն չի խնանում, դեռ մի բան էլ ավելանում է։ Շատ լավ, ձմեր պապիկ ջան, շնորհակալություն այս հրաշալի խորհրդի համար։ Եվ վերջում, ինչ կմաղթեք բոլորիս 2024 թվականին։ Ես կմաղթեմ ամենակարևոր խաղաղություն ու սեր, այդ երկուս լինեն, ամեն ինչ կլինի, շնորհավոր ամանոր և սուրբ ծնուն։ Շատ բարի, շնորհակալություն ձմեր պապիկին, իսկ ես ձեզ հրաժեշտ չեմ տալիս, որովհետև շարունակելու եմ իմ շրջագայությունը և մենք հանդիպելու ենք շատ տարբեր վայրերում։ Շնորհակալություն Արսեն ու շնորհակալություն լավ ռեպորտաժի համար։ Դեսք մենք շարժվում ենք առաջ, իսկ մեր հրաշալի համերգի բացումը կանեն Արթուր Բուրնուչյան and Friends, Ալեղնին։
Շնորհակալություն Արթուր Բուրնուչյան and Friends-ին հրաշալի կատարման համար։ Իսկ դու գեղեցկուհի գիտեիր, որ գալիք 2024 թվականը ըստ արևելյան օրացույցի կանաչ փայտե վիշապի տարի է։ Կանաչ վիշապը գիտեիր, որ միակ առասպելական կենդանակերպն է։ Նա իր մեջ չի պարունակում չար եւ բացասական էներգիա։ Ինչպես որ այս տարի ժողովուրդան մենք հաստատ կազատվենք պարկերից, վարկերից ու կոմունալները շատ քիչ կանեն։ Աստված ձենս լսի։ Իսկ մի արեք տեսնենք, թե մեր շատ սիրելի Արսեն Գրիգորյանը ուրտեղ է բաբշի։ Արսեն։ Արսեն։ Կրկին ողջույն, սիրելի գործընկերներ, բայց քանի որ ես այս պահին գտնվում եմ Չինաստանում, նի հաո բոլորին։ Եվ չեք պատկերացնի, թե ում տեսա այստեղ մեր շատ սիրված դերասան Հակոբ Տեր Վարդանյանին։ Հակոբ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհավորում եմ ձեր ամանորը եւ սուրբ ծնունդը։ Հակոբ ջան, բա ի՞նչ կա Չինաստանում։ Կարո՞ղ է Ելենա Արշակյանը որոշել նոր չինական սերիալ սկսի։ Ասենք 3 նամակ Ջեկի Չանից, կամ մեր Հոնկոնգի թաղի տղերքը, կամ էլ Մաո Ցզեդունի լեռները կհիշեն։ Լավ, իրական կատակեմ անում, Հակոբ, կուզեմ լեռներից հնչած կամ որևէ բարեմաղթանք մեր հեռուստադիտողներին։ Շնորհավորում եմ ամբողջ հայազգին ամանորի կապակցությամբ, ցանկանում եմ, որ այս տարի լինի սիրո տարի, հաղթանակների տարի ու ամենակարևորը խաղաղության տարի։ Շնորհակալություն, Հակոբ, իսկապես թող ձեր բարեմաղթանքները իրականություն դառնան մեր ազգի համար, իսկ ես այս պահին սիրով իմ ազգի կարկառուն ներկայացուցիչներին եմ փոխանցում խոսքս։ Շնորհակալություն, Արսեն Գրիգորյան ջան։ Իսկ ես հիմա կներկայացնեմ հաջորդ երգչին։ Դուք երանի իմանաք, թե ով է երգելու։ Մի հանիրական երգիչ։ Ոչ ավել, ոչ պակաս, Էրիկ Կարապետյան, չիմացա ով։ Ինչ ախտե չիմացար։ Չիմացան դա երկի անունն է։ Շուտ սեր, ձեր ծապարությունները։ Սարավ սրտիսով ջուր տպեց, անգույն կյանքիսով գույն տվեց, չիմացա, չիմացավ, չիմացավ։ Իմ սրտի դուրը ով թակեց, սիրոցովում ինձ խորտակեց, չիմացա, չիմացավ, չիմացավ։ Ախ դե իմը, իմը, իմը կդարնը, սիրո կինը, կինը, կինը կիմնա։ Ախ դե իմը, իմը, իմը կդարնա, սիրո կինը, կինը հաստատ կիմնա։ Ասա ես աշխարում ով է ապրում առանց մեկին սիրելու, քանի քանի սիրտ է սպասում ու մեզ սեր նվիրելու։ Ես քանից հետո ինձ ասա, ով իմ սիրտը գողացավ, ով իմ սրտի սերը դարձավ, չիմացա։ Ես աշխարում ով է ապրում առանց մեկին սիրելու, քանի քանի սիրտ է սպասում նվիրելու։ Ես քանից հետո ինձ ասա, ով իմ սիրտը գողացավ, չիմացա, ով չիմացա։ Ուրիշը լավ է շպտալիս, իրեն է կզիրել տալիս, չիմացա, չիմացավ, չիմացավ։ Եսնես է լավ է երազիս, այդքան հաճախից յուր կալիս, չիմացա, չիմացավ։ Ախ դե իմը, իմը, իմը կդարնա, սիրո գինը, գինը, գինը կիմանա։ Ախ դե իմը, իմը, իմը կդարնա, սիրո գինը, գինը հաստատ կիմանա։ Ասա ես աշխարում ով է ապրում առանց մեկին սիրելու, քանի քանի սիրտ է սպասում ու մեզ սեր նվիրելու։ Ես քանից հետո ինձ ասա, ով իմ սիրտը գողացավ, ով իմ սրտի սերը դարձավ, չիմացա։ Ես աշխարում ով է ապրում առանց մեկին սիրելու, քանի քանի սիրտ է սպասում ու մեզ սեր նվիրելու։ Ես քանից հետո ինձ ասա, ով իմ սիրտը
գողացավ, չիմացա, օր չիմացա Էրիկ Կարապետյանին գեղեցիկ կատարման համար։ Ինչպես ասեցինք, 2024 թվականը կանաչ փայտե վիշապի տարի է։ Այն խորհրդանշում է երկնքի եւ երկրի հարմոնիան, եւ դա նշանակում է, որ տարին լի է լինելու ներդաշնակությամբ ու խաղաղությամբ։ Իսկ եթե ավելի կոնկրետ, այս տարի հարսներն ու սկիզբունները վերջապես լեզու պետք է գտնին իրար հետ։ Պոհ, չմեռանք այդ էլ տեսանք։ Իսկ տաքսի վարորդները լեզու պետք է գտնին ավտոբուսի վարորդների հետ։ Իսկ թե այս պահին ում հետ կփորձի լեզու գտնի մեր շատ սիրելի Արսեն Գրիգորյանը, պարզ ենք հենց հիմա։ Հետաքրքիր է, Արսեն։ Արսեն։ Այո, այո, իմ մնայուն գործընկերներ, ես շրջում եմ եւ այս պահին բոլորիդ ողջունում եմ Գայերի խաղը հայտնի սերիալի գլխավոր պալատի ներսից։ Այստեղ բոլորը խոսում են Դեյներիս Տարգարյանից, սակայն ես այստեղ ավելի գեղեցիկ ու հմայիչ մարդ եմ տեսնում, քան Դեյներիս Տարգարյանը, դա Լիա Զախարյանն է։ Հարգանքները Զախարյանների տոհմի գեղեցկուհի Լիային, ինչպես դիմավորեցիք նոր տարին, արդյոք եղան ապստամբություններ եւ գլխատումներ։ Ամանորը հրաշալի էր եւ ես ողջունում եմ քո մնայուն գործընկերներին, հայտարարելով, որ սպասվում են չափազանց հետաքրքիր ինտրիգային սարսափելի սերիաներ, այնպես որ բաց չթողնեք ոչ մի սերիա։ Լիա, ձեր բարեմաղթանքը։ Քանի որ կանաչ վիշապը խորհրդանշում է բարեհաջող եւ հաջողակ կյանք, ես մաղթում եմ, որ ցանկացած մարդ կամ ձեզանից յուրաքանչյուրը լինի աշխարի ամենահաջողակը, ամենաերջանիկը, ամենասիրունը, ամենապայծառը եւ ամենաժպտերեսը։ Ամենալիարժեք բարեմաղթանքներ Լիա Զախարյանից ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, իսկ ես խոսքը այս վարկյանին փոխանցեմ իմ գործընկերներին՝ Մկո, Հրանուշ, Շնորհակալություն Արսեն ջան։ Իսկ մենք շարունակում ենք մեր ամանորյա հրաշալի համերգային ծրագիրը, բայց ես կուզենայի վերհիշենք 2023 թվականին ինչ ձեռքբերումներ ունեցանք, օրինակ երաժշտության ասպարեզում։ Դե մեծերի Եվրատեսիլում մեծ հաջողություն չունեցանք, բայց մենք մեծ հաջողություն ունեցանք փոքրերի Եվրատեսիլում, որտեղ որ արդեն քանի տարի է մենք լավագույններից ենք։ Իսկ դու հավանեցիր մեր այս տարվա մանկական Եվրատեսիլի երգը։ Վայ, շատ, աղջիկների ելույթը դուրս շատ է գով։ Շատ լավ, բայց ինձ հետաքրքրում է նաև մեր հյուրերի կարծիքը։ Ինձի՞, քե հետաքրքրի ձեր ծապորությունները։ Մկո ջան, մենք քեզ լսում ենք։ Այո, Հրանուշ, ես արդեն տեղում եմ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Հրաշալի, դու ինչպե՞ս ես, Մկո ջան։ Լավ, շնորհակալություն, ես շնորհավորում եմ ձեր ամանորը, ինչքան էլ որ հակառակորդ սերիալից եք։ Իսկ լավ է բարձր ռեյտինգներ ունենալը։ Հրաշալի։ Լավ, դե չանձնականացնենք, ես ունեմ ձեզ մի քանի հարց։ Կարող եք հիշել անցած մանկական Եվրատեսիլից երգեր կամ կատարողներ։ Մալենա։ Մալենա։ Ես չեմ կարող երգել, ես Վլադիմիր Արզումանյանին եմ հիշում, մաման։ Մաման, լավ, էլ, էլ։ Ես հիշում եմ Լուարա Հայրապետյանի Բարսելոնայի։ Այդ ժամանակ ես ի դեպ Ռեալ Մադրիդի ֆանատ էի, բայց հիմա, որ տեսնում որ իրենք շատ ուժեղ են բարսելոնցիները, ես իրաց կողմից եմ։ Դա ակներև է քո աչքերից։ Դա քո աչքերից ակներև է, չենք զարմանում։ Դու ունակ ես դրան։ Իսկ դու ինչ կհիշես։ Ես հիշում եմ Միկայի լավ երգը։ Լավ, դրամատրությունն է մեր լավ, ամեն օրը լավ։ Եվ այդպես շարունակ։ Այս սեղանի շոմպայնը էլ չթարմեցնեք։ Իսկ ես հիշում եմ Արևիկի երազանքների բարի փերին։ So cute. Շնորհակալություն։ Դե ինչ, կարծում եմ բոլորս հետաքրքիր նոստալգիա ապրեցինք եւ իհարկե շնորհակալություն եմ հայտնում մեր գեղեցիկ հյուրերին։ Իսկ հիմա մեր տոնական բեմահարթակ եմ ուզում հրավիրել ձեր թույլտվությամբ մի պատանու, ով տարիներ առաջ հենց մանկական Եվրատեսիլում գրանցեց շատ մեծ հաջողություն։ Դիմավորեք փոքրիկ Ղարաբաղցի Միշա։
Որովոր վաղուց արդեն փոքրիկ չէ, դիմավորեք Միշա Գրիգորյան։ Պիտի անպայման բերանից գաս։ Գնագործիք, հա։ Ամեն գիշեր էր միջ լուսաբաց ձեր փողոցում կանգնած, սպասում եմ թե երբ պիտի դու ձեր տնից դուրս գաս։ Ամեն գիշեր էր միջ լուսաբաց ձեր փողոցում կանգնած, սպասում եմ թե երբ պիտի դու ձեր տնից դուրս գաս։ Խոսքեր ունեմ քեզ ասելու, սերս կյանքս քեզ պատմելու, սիրով արդը քեզ եմ տալու, ախ ինչքան ես ինձ տանջելու, ախ ուրես ուրես դու միթե չես գալու։ Խոսքեր ունեմ քեզ ասելու, սերս կյանքս քեզ պատմելու, սիրով արդը քեզ եմ տալու, ախ ինչքան ես ինձ տանջելու, ախ ուրես ուրես դու միթե չես գալու։ Հանցնում ես դու հայացքով ասեմ, չէ գիտեմ թե որտեղ ասեմ, չէ գիտեմ թե ինչ էր ասեմ, ասեմ թե չասեմ, ասեմ թե չասեմ, չէ գիտեմ թե ինչպես ասեմ, չէ գիտեմ թե որտեղ ասեմ, չէ գիտեմ թե ինչ էր ասեմ, վախենում եմ ինչպես ասեմ, ասեմ թե չասեմ, ասեմ թե չասեմ, բացի սրտիս թերթը կարտակյանքիս էջը, կես սիրել եմ, կես սիրեմ, մինչև կյանքիս վերջը, բացի սրտիս թերթը կարտակյանքիս էջը, կես սիրել եմ, կես սիրեմ, մինչև կյանքիս վերջը, Բոլորս էլ գիտենք, որ մենք հայերս սփռված ենք ամբողջ աշխարհով մեկ։ Ու շատ հաջող Արդասամանյան ֆիլմերը նայելուց, եթե յան ազգանունով մարդ կտեսնիք, անկախ մեզնից կուրխնանքը ու զարմանանքը, չէ՞։ Ասեմ ավելին, անգամ սպորտային խոշոր մրցաշարերում, երբ որ տեսնում ենք յան ազգանունով որևէ մարզիկ, անկախ նրա երկրից, միևնույնն է, երկրպագում ենք նրան։ Բայց ամեն ինչ ավելի լավ ու երջանիկ կլներ, երբ որ աշխարհի բոլոր յան ազգանունով մարդիկ վերադառնային Հայաստան ու այլևս շեհերանային։ Այո, տա աստված, իսկ մենք եկեք տեսնենք, թե մեր շատ սիրելի Արսեն Գրիգորյանը ո՞ր երկրում է։ Վայ, Արսեն, Արսեն։ Այո, այո, Հրանուշ եւ Մկո, ես կրկին ձեզ հետ եմ ու իհարկե լսում եմ ձեզ, այս անգամ ձեզ արդեն ողջունում եմ Հյուսիսային Ամերիկայից, իսկ ավելի կոնկրետ Վայրի, Վայրի արևմուտքից, հնդկացիների մոտից, եւ դա պատահական չէ, քանի որ իր շնորհավորական խոսքով պիտի հանդես գա Ապաչի ընկերության ներկայացուցիչը Սեդան։ Սեդա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհավոր նոր տարի։ Շնորհակալ եմ ձերն էլ։ Շնորհակալ եմ։ Սեդա, ձեր բարեմաղթանքը մեր հեռուստադիտողներին։ Ապաչի մեծ ընտանիքի կողմից շնորհավորում եմ բոլորի նոր տարին եւ Սուրբ Ծնունդը, ցանկանում եմ, որ բոլորիս ընտանիքներում լինի խաղաղություն։ Հրաշալի է, Սեդա, ես էլ միանում եմ Սեդայի շնորհավորանքներին ու մաղթում, որ Ապաչի արտադրանքների պես խրթխրթան նոր տարի ունենաք, սիրելիներս։ Եվ արդեն խոսքը փոխանցենք մեր գործընկերներին, Հրանուշ, Մկո։ Շնորհակալություն Արսեն ջան, մենք դեռ կհանդիպենք։ Իսկ այժմ մենք աշխարհի բոլոր հայերով համախմբված բարձր ծափահարություններով դիմավորում ենք Տոմա Հարությունյանին, ով կերկի աշխարհի բոլոր հայերի մասին։ Տոմա Հարությունյան։ Вся земля, армяне всего мира гуляют так красиво от этого.
Армяне всего мира гуляют так красиво. От этого хайбуя кайфует вся земля. Армяне всего мира гуляют так красиво. От этого хайбуя кайфует вся земля. Հարությունյանին գեղեցիկ կատարման համար։ Դե իսկ մենք առաջ շարժվելով ցանկանում ենք խոսքը փոխանցել մեր կոլեգային։ Տաղանդավոր, գեղեցկուհի եւ հրաշալի մարդ Անահիտ Կիրակոսյան։ Մեր ապագան մեր երեխաներն են եւ մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի մեր գալիք սերունդը մեծանա առողջ հասարակության մեջ։ Մենք ամեն ինչ պետք է անենք, որ մեր մայրերի աչքերից արցունք չհոսի։ Ես սրտանց ցանկանում եմ ուժ բոլորիդ փոխելու համար այն ամենը, ինչ կարող եք, համբերություն դիմանալու այն ամենին, ինչ չեք կարող փոխել, եւ իհարկե միտք առաջին է երկրորդից տարբերելու։ Շնորհավոր նոր տարի, շնորհավոր 2024 թվական։ Անչափ շնորհակալություն Անահիտ Կիրակոսյանին նման հուզիչ խոսքերի համար։ Իսկ մենք շարժվենք առաջ եւ տեսնենք, թե հիմա որտեղ է եւ ով է մեր հատուկ լրագրողի հյուրը։ Կարո՞ւմ ես ով է։ Տեսնենք։ Արսեն։ Իհարկե լսում եմ ձեզ, կարող եք գուշակել, թե որտեղ եմ ես։ Կհուշեմ, այստեղ առաջինը ոտք է դրել ամերիկացի տիեզերագնաց Նիլ Արմսթրոնգը, ու եթե մի լավ փնտրենք, շատ հնարավոր է, որ գտնենք շունիկներ Բելկա ու Ստրելկայի հետքերը։ Գտա։ Եվ ես այստեղից լուսնի վրայից ուզում եմ ձեզ բոլորիդ բարեմաղթել աստղային նոր տարի, չեք պատկերացնի, թե այստեղից որքան հասանելի են աստղերը։ Սիրելի գործընկեր աստղեր, խոսքը փոխանցում եմ ձեզ, մկո։ Շնորհակալություն Արսեն ջան, մենք դեռ կհանդիպենք, իսկ մենք դիմավորենք Գևորգ Մկրտչյանին «Կարոտ եմ» երգով։ Բարձր ծափահարություններ, Գևորգ Մկրտչյան։ Արևս դուրս չի գա, լուսաբացնիմ կուշանա, աչերիդ փայլ թե գա, երբեք ոչինչ էլ չի ուշանա։ Արևս դուրս չի գա, լուսաբացնիմ կուշանա, աչերիդ փայլ թե գա, երբեք ոչինչ էլ չի ուշանա։ Ոնց պիտի անեմ, որ էլ չընկնեմ ես կախվածության մեջ, ոնց պիտի անեմ, որ բաժանեմ սերը իմ ու քո մեջ, ոնց պիտի անեմ, որ էլ չընկնեմ կախվածության մեջ, ոնց պիտի անեմ, որ բաժանեմ սերը իմ ու քո մեջ։ Կարոտ եմ ենք ու զանգին, ամեն բան թող ու զանգիր, կարոտ եմ անգամ քոյին, սուտ ու փուճ են խոսքերին, կարոտ եմ ենք ու զանգին, ամեն բան թող ու զանգիր, կարոտ եմ անգամ քոյին, սուտ ու փուճ են խոսքերին։ Գիշերվա այս ժամին կանգնած եմ տեղը մեր հին, նայում եմ պատուհանին, չգտաս դու չես նայում աչերիս։ Գիշերվա այս ժամին կանգնած եմ տեղը մեր հին, նայում եմ պատուհանին, չգտաս դու չես նայում աչերիս։ Ոնց պիտի անեմ, որ էլ չընկնեմ ես կախվածության մեջ, ոնց պիտի անեմ, որ բաժանեմ սերը իմ ու քո մեջ, ոնց պիտի անեմ, որ էլ չընկնեմ կախվածության մեջ, ոնց պիտի անեմ, որ բաժանեմ սերը իմ ու քո մեջ։
քո մեջ կարոտ եմ են քո զանգին ամեն բան թող ու զանգիր կարոտ եմ անգամ քո հին սուպը պուջ են խոսքերին կարոտ եմ են քո զանգին ամեն բան թող ու զանգիր կարոտ եմ անգամ քո հին սուպը պուջ են խոսքերին Ուզանգիր կարոտ եմ անգամ քոյին սուտ ու փուջ են խոսքերին կարոտ եմ են քո զանգին ամեն բան թող ուզանգիր կարոտ եմ անգամ քոյին սուտ ու փուջ են խոսքերին կարոտ եմ են քո զանգին ամեն բան թող ուզանգիր կարոտ եմ անգամ քոյին սուտ ու փուջ են խոսքերին կարոտ եմ են քո զանգին ամեն բան թող ուզանգիր կարոտ եմ անգամ քոյին սուտ ու փուջ են խոսքերին Ձեր բուրըն ծափարությունները Գևորգ Մկրտչյանին Իսկ մինչև ես հաջորդ մեր երկիչին ներկայացնեմ, մեր Մկոյին ինչ-որ հարցեր կհուզեն, Մկո ջան, խոսա, թեթևցի։ Ախր, ոնց դիմանամ ու ամանորյա սեղանից չգողանամ ու չուտեմ բոլոր շոկոլադե կոնֆետները։ Ոնց դիմանամ ու չգնամ մեր հարևանուհի Անժելային գրկեմ ու շնորհավոր եմ նրան ամանորյա տոների հետ կապակցությամբ։ Ախր, ոնց դիմանամ ու չգնամ գողանամ Մարիկի պատրաստած բլիցները։ Ախր ոնց դիմանամ, որ ամբողջ օրվա ընթացքում այնքան լիմոնադ եմ խմել, իսկ տուն հասնելուն դեռ շատ կա։ Ոնց դիմանամ։ Իսկ ես ոնց դիմանամ ու չհայտարարեմ մեր հաջորդ երկիշներին դիմավորեք Սարգիս Ավետիսյան, Հայկ Ղևոնդյան։ Ոնց դիմանամ։ Ոնց դիմանամ։ Դիմացում եմ ձեզ։ Նման չկա աշխարհում արար Սերս վարար չհասկացա Թե ոնց սրտիցս տարար Իման նման հեզ քեզ նման Չկա աշխարհում արար Սերս վարար չհասկացա Թե ոնց սրտիցս տարար Ասա սերս ոնց դիմանամ Դիմանամ, դիմանամ Կո կարոտից ոնց հեռանամ Հեռանամ, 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 հեռանամ Ասա սերս ոնց դիմանամ Քո կարոտից ոնց հեռանամ, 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 հեռանամ Թե սեր չտա մեզ աղջկան, սիրտս չի համբերի Ոնց ես նրան համբույր չտամ, սիրտս կարոտով էլի Հեսեր չտամ, ես աղջկան, սիրտս չի համբերի Ոնց ես նրան համբույր չտամ, սիրտս կարոտով էլի Ասա սերս ոնց դիմանամ, դիմանամ, դիմանամ Քո կարոտից ոնց հեռանամ, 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 հեռանամ Ասա սերս ոնց դիմանամ, դիմանամ, դիմանամ Քո կարոտից ոնց հեռանամ, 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 հեռանամ Հերանամ, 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 հերանամ Ասա սերս ոնց դիմանամ, դիմանամ, դիմանամ Քո կարոտից ոնց հերանամ, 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 հերանամ Ասա սերս ոնց դիմանամ, դիմանամ, դիմանամ Քո
հայրդից ոնց հերանամ, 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 ասասերս ոնց դիմանամ, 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 քո կարոտից ոնց հերանամ, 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 հերանամ. Ես որ շատ տարիներ են անցել, բայց իմ սերը էլ չի հնասել, շատ օրեր եկել են գնասել, բայց իմ կեսը դու ես մնացել, ես որ շատ տարիներ են անցել, բայց իմ սերը էլ չի հնասել, շատ օրեր եկել են գնասել, բայց իմ կեսը դու ես մնացել, կյանքիս մեջ դու ես շատությամբ, շատությամբ քո եկել փոխել ես առավոտ թե երեկո, այդ քո աչքերի բարությամբ, բարությամբ ով լիներ այդքանից հետո չսիրել որ, կյանքիս մեջ դու ես շատությամբ, շատությամբ քո եկել փոխել ես առավոտ թե երեկո, այդ քո աչքերի հետո չսիրեր որ սիրում եմ ամենը ինչ որ դու տրված չես գալ այդ ամեն մարդու, ու սիրում եմ ոնց ես ինձ նայում սիրահար աչքերով ինչ ժպտում, սիրում եմ ամենը ինչ որ դու ված չես գալ այդ ամեն մարդու, ու սիրում եմ ոնց ես ինձ նայում սիրահար աչքերով ինչ ժպտում, կյանքիս մեջ դու ես շատությամբ, շատությամբ քո եկել փոխել ես առավոտ թե երեկո, այդ քո աչքերի բարությամբ, բարությամբ ով լիներ այդքանից հետո չսիրեր որ, կյանքիս մեջ դու ես շատությամբ, շատությամբ քո եկել փոխել ես առավոտ թե երեկո, այդ քո աչքերի բարությամբ, բարությամբ ով լիներ այդքանից հետո չսիրեր որ, քեզ էլ չեմ համբեր, սիրտս կարոտով լսվելա, կյանքս առանց ես խմբելա, սիրտս կարոտից երբելա, իմ դյարը սարիցի չելա հասելա, գալիս ես, գալիս ես դու ինձ մոտ, մայիս ես, մայիս ես արևով, գալիս ես, գալիս ես դու ինձ մոտ, իմ կյանքի թող տգրի չէ էլ ինձ էր կեսը, սա հերթական կեսը թողած իմ լիխնը, սպասում եմ կեզ որ ավարտես, որ ինձ կարնան արև բերես, որ մեր ենց հալը բաս թողնենք, որ մի ասին առաջ խելենք, ատեր կեջերը լերացնենք, սիրտս կարոտով լծվելա, կյանքս առանց կեզ խամբելա, սիրտս կարոտից երվելա, իմ յարը սարիցի չելա հասելա, գալիս ես, գալիս ես դու ինձ մոտ,
ատտ վեմ Քեզ որոնեմ ու չգտնեմ, չհանդիպեմ Դու իմացիր, որ կսպասեմ, մինչև դու գաս Ութ ինը տաս Գալիս ես, գալիս ես, դու ինձ մոտ Մայիս ես, մայիս ես, արևոտ Գալիս ես, գալիս ես, դու ինձ մոտ Իմ կյանքի արավոտ Գալիս ես, գալիս ես, դու ինձ մոտ Մայիս ես, մայիս ես, արևոտ Գալիս ես, գալիս ես, դու ինձ մոտ You come back no more, no more, no more, no more. Hit the road, Jack. Don't you come back no more. Hit the road, Jack. Don't you come back no more, no more, no more, no more. Hit the road, Jack. Don't you come back no more. What you say? Oh, baby, oh, woman, don't you dream of me. You're the meanest old man that I ever seen. I guess if you say so, I have to pack my things and go. That's right, hit the road, Jack. Don't you come back no more, no more, no more, no more. Hit the road, Jack. Don't you come back no more. Hit the road. Hit the road, Jack. Don't you come back no more, no more, no more, no more. Hit the road, Jack. Don't you come back no more. What you say? Hit the road, Jack. Don't you come back no more, no more. Ba-da-dee-da-dee-da-dee-da. Don't you come back no more, no more. No, baby, listen, baby, don't dream of this way. Feet someday. Don't care if you do, cause it's understood. You ain't got no money, you just ain't no good. Well, I guess if you say so, I have to pack my things and gonna have to go. I have to go. Hit the road, Jack. Don't you come back no more, no more, no more, no more. Hit the road, Jack. Come back no more. Don't you come back here. What you say? Hit the road, Jack. Don't you come back no more. No more. Hit the road, Jack. Don't you come back no more. No more. Hit the road, Jack. Don't you come back no more. No more. No more. No more. No more. No more. Don't you come back no more. You're on your own, Jack. Ասեմ քեզ իմ թանկ ընկերս Անցնում ենք քեզ հետ ջահել օրերս
ինչքան որ ապրե լավ ու վատ կիսե քեզանից միա լավն եմ տեսե Բարև ասեմ քեզ իմ թանկ ընկերս քեզ հետ են անցնում ջահել օրերս ինչքան որ ապրե լավ ու վատ կիսե քեզանից միա լավն եմ տեսե ինչքան որ ապրե լավ ու վատ կիսե քեզանից միա լավն եմ տեսե ընկերությունի Չկա, ճիշտ եմ ասում, ճիշտ ես օրը վկա Անցել ենք երկար, կյանքի ճանապարհ Ընկերս քեզ հետ միշտ իրար համար Անցել ենք երկար, կյանքի ճանապարհ Ընկերս քեզ հետ միշտ իրար համար Պես ամեն ամաքուր Միշտ կողքիս ես դու ինձ հետ ամեն ուր Քո սրտով բարի կյանքդ երկարի Ամենաթանկ ընկեր աշխարհի Քո սրտով բարի կյանքդ երկարի Ամենաթանկ ընկեր աշխարհի Ընկերությունի Ճիշտ ես օրը վկա Անցել ենք երկար Կյանքի ճանապարհ Ընկերս քեզ հետ Միշտ իրար համար Անցել ենք երկար Կյանքի ճանապարհ Ընկերս քեզ հետ Միշտ իրար համար
չէ, երբ սիրտս իրարվել ա, սիրո համար պետք է պայքարել, ու երբ հասկանաս ուշքու միտքը դարել ա, պիտի սերը այդ միշտ պայպայել, ուր ես դու կորել, իրական իմ սեր, ախր շատ երկար ենք ես բասել. На свете нет людей. Бокалы поднимаем мы с
եմ հիմա հենց քեզ մոտ, որ ասեմ քեզ սիրում եմ, կամիները փչում են քեզ մոտ, ամպերով սելանում ես, օգնեք կամիներ, ասնեմ իմ կեսին ձեզ խնդրում եմ, իմ սերը այնտեղ է ու ինձ նավահուց ինչ սպասում է։ Քամիներ, ինձ տարեք դեպի վեր, որ ես ալանամ, կյանքիս մոտ հերուն է։ Քամիներ, ինձ տարեք դեպի վեր, որ ես ալանամ, կյանքիս մոտ հերուն է։ Մի օր քեզ տեսա ու փոխվեց իմ մեջ աշխարը, ու ես հասկացա, որ բացվեց իմ ճանապարը, օգնեք ամիներ, ես ձեզ խնդրում եմ, իմ սերը այնտեղ վաղուց ինձ սպասում է։ Ամիներ, ինձ տարեք դեպի սալանամ, կյանքիս մոտ հերուն է։ Քամին է, ինձ տարենք դեպի վեր, որ ես սալանամ, կյանքիս մոտ հերուն է։ Սիրուն
Աշլինեի Բանչեր մնային երազանգի
շնորհավորում ենք բոլորի ամանորը։ Բարի գալուստ 2024 թվական։ Դե ինչպես նկատեցիք, մենք տարին սկսեցինք Կամո Սեյրանյանի հրաշալի երաժշտության ներքո։ Բարձր ծափարություններ խնդրում եմ։ 2024 թվականը պետք է եղնի նահանջ տարի, բայց դե այդ բառից մի վախեցեք, որովհետև այդ բառը ունի առավելություններ։ Եվ դա այն է, որ մենք ապրելու ենք մեկ օր ավել, որովհետև փետրվար ամիսը 29 օրից է։ Իսկ նրանց, ում տարեդարձը լրանում է փետրվարի 29-ին, կարող եք վերջապես նշել ձեր տարեդարձը, որը կարծում եմ կարոտած կլինեք։ Մի խոսքով, հարցակվողական, մարտական տրամադրությունով մտնինքը նահանջ տարի։ Իսկ թե այս պահին ում վրա է հարցակվել մեր շատ սիրելի Արսեն Գրիգորյանը, կպարզենք հենց հիմա։ Կապնա։ Արսեն, այո, ես արդեն հասել եմ մի վայր, որի մասին երազում են բոլոր նրանք, ովքեր սիրում են Հարի Փոթերի պատմությունները։ Ես Հոգվարցում եմ, հրաշագործության լավագույն դպրոցում, այստեղ կան տարբեր ֆակուլտետներ, Գրիֆինդոր, Սլիզերեն, Ռեյվենքլո, Հաֆլփաֆ և սերտիֆիկացում, չափագիտություն, ստանդարտացում և որակի կառավարում ու սոցիոլոգիա։ Հոգվարցի հայտնի դասախոսներն են պրոֆեսոր Ալբուս Դամբլդորը, ով դասավանդում էր հրաշագործություն, Միներվա Մագոնագլը, ով կերպարանափոխություն էր դասավանդում, և Ռուբիուս Հագրիդը, կախարդական կենդանիների խնամում, և իհարկե ընկեր Սեմերջյանը, աշխատանքի ուսուցում։ Պետք է նաև նշել Հոգվարցի հայտնի ուսանողներին, Հարի Փոթերին, Ռոն Ուիզլին, Հերմիոնա Գրեյնջերին և Մկո Քեբաբչյանին։ Մկո, արև, ուժուն արձե։ Ես կարծում եմ այն մյուս տաղավարից մինչև հասար մեզ մոտ դպրոց ճանապարհին ինչ-որ բան տեղի ունեցավ։ Մեզ մոտ ուղղակի կերպարանափոխության դաս էր։ Հաջողվել է ձեզ մոտ կերպարանափոխվել։ Այո, ես ասում եմ, մենք ենք մեր սարից գուշակիր թևում։ Ես կարող եմ շնորհավորել իմ հայրենակիցներին։ Իհարկե, խնդրեմ։ Ես շնորհավորում եմ ձեր ամանորը, ձեզ ցանկանում եմ ծով համբերություն, ցանկանում եմ այն, ինչ ցանկացել ոչ ոք։ Եվ հիշեք, դուք կարժանանաք նրան, ինչին իրոք կարժանի եք։ Հրաշալի բարևախտանք էր, Մկոյին ես շնորհակալություն եմ հայտնում, և որպեսզի խոսքը կրկին փոխանցեմ քեզ տաղավար, Մկո, խնդրում եմ, այո, մտիր կերպարանափոխության լսարանով անպայման հասիր Հրանուշին, որպեսզի ես խոսքը փոխանցեմ իմ գործընկերներին։ Սիրելիներս, մենք իրար հրաժեշտ չենք տալիս, ես շարունակում եմ իմ ճամփորդությունը, և մենք անպայման հանդիպելու ենք մեկ այլ վայրից։ Հրանուշ, Մկո, շնորհակալություն Արսեն։ Իսկ այժմ բեմահարթակ կգա, հուշերի քաղաքում հին օրերը հիշող, քո տոնը շնորհավորող Արսեն Սաֆարյանը։ Հուսով եմ ինքն ձիք տեսնի ու կմտածի, «Էս ինչ սիրուն ես, անհավանական գեղեցկուհի, ու կերկե, բայց դու չես գալիս»։ Դիմավորեք Արսեն Սաֆարյան, «Բայց դու չես գալիս»։ Ասիգերիս, դու չգիտես, որքան եմ ես լացել, առանց քո սիրո ջահել կյանքն եմ իմաշել, ես ուզում եմ որ քո աչքերին նայեմ, և ուզում եմ որ միայն ինձ մոտ լինես, բայց դու չես գալիս, միայն քո մասին եմ լալիս, եմ կարոտել, արի մոտս, սիրելիս, սիրելիս, ես կանչում եմ քեզ, ու անընդհատ սպասում, երեկոն անցավ, քո ճամփին եմ ես նայում, ախ սիրելիս, դու չգիտես, ինչքան եմ տարապել, սիրո, ջահել սիրտն է իմ լացել, անընդհատ սպասում եմ, որ դու կգաս, դուրը կբացես, ունես կամ ատնես, բայց դու չես գալիս, միայն քո մասին եմ լալիս, քեզ եմ կարոտել, արի մոտս սիրո,
կոնամ ծավ, կոչամպին եմ ես նայում Երեք կոնամ ծավ, կոչամպին եմ ես նայում Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Մենք դժվար ժամանակաշրջանում ենք ապրում, երբ չարն ու բարին խառնվել են իրար։ Ես միայն մի բան գիտեմ, որ չարի դեմ պայքարելն անիմաստ է։ Ուղղակի անտեսեք չարը, փակեք աչքերը եւ սեր ուղարկեք երկինք, միայն սերը կփրկի աշխարհը։ Եվ թող Աստված օրհնի մեր երկիրը եւ մեր ազգը։ Շնորհավոր նոր տարին։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Մարաճան, դու որոշել ես որ մենձեցար ինչ պիտի դառնաս։ Ես դեռ մտածում եմ։ Իա, ինչ կմտածես։ Երևի մտածեք թե ուրտեղ շատ փող կա, որ այդ գործի փոճը բռնե, հա։ Ոչ, Հրանուշ ջան, ես կցանկանամ այնպիսի գործ գտնեմ, որտեղ կան շատ գեղեցիկ աղջիկներ։ Զգուշերի մատն արդարման ուղին չբռնես, սիրուն տղա։ Իսկ մենք արեք կապնվինք մեր շատ սիրելի Արսեն Գրիգորյանի հետ ու տեսնենք թե ինքը ինչ ուղի է բռնե։ Արսեն։ Այո, փոքրինչ քամոտ է եւ սառն է եղանակը, բայց ես ձեզ լսում եմ եւ ողջունում եմ ամենադրամատիկ վայրից, ինչու ամենադրամատիկ, որովհետեւ ես ձեզ ողջունում եմ Տիտանիկից, միևնույն ժամանակ ամենարոմանտիկ, որովհետեւ հենց այստեղ է տեղի ունեցել կինոյի պատմության ամենագեղեցիկ զույգերից մեկի, Ռոզայի եւ Ջեյքի սիրավեպը։ Վստահ եմ, որ հիշում եք, թե ինչպես դասավորվեց Ռոզայի ու Ջեյքի ճակատագրերը, բայց ինչպես հասկանում եք, ես շատ քիչ ժամանակ ունեմ, այդ իսկ պատճառով հրավիրում եմ այստեղ ոչ պակաս գեղեցիկ զույգի Կենտին, Նարեկ Հայկազյան։ Բարև Նարեկ, շնորհավոր, շնորհավոր նոր տարի։ Ես էլ եմ շնորհավորում։ Մենք արդեն Այսբերգին հանդիպել ենք, դրա համար կուզեմ, որ շատ արագ շնորհավորես մեր հեռուստադիտողներին։ Սիրելի հեռուստադիտող, սիրելի ժողովուրդ, շնորհավորում եմ ձեզ, ստիրում եմ ձեզ, մաղթում եմ մեծ սեր, իդե։ Տիտանիկում հավաքվել էին հարուստ մարդիկ, բայց նրանք խեղդվեցին, որովհետև հաջողակ չէին։ Իսկ ես ցանկանում եմ, որ ձեր կյանքի Տիտանիկում դուք միշտ լինեք հաջողակ եւ ունենաք մեծ սեր։ Սիրում եմ ձեզ։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Ես էլ քեզ հաջողություն եմ մաղթում, Նարեկ, հուսամ որ լողալ գիտես։ Մկո Նարեկին ուշադիր եղեք։ Ես լողալ գիտեմ, բայց Շնորհակալություն Արսեն ջան։ Հրանուշ ջան։ Ջանը Դանուշ։ Հեր ջան։ Մի քիչ կպատմես քո մասին, մինչև անցնենք հաջորդ կատարողին։ Իհարկե։ Ուրեմն ես բլոգեր եմ, բայց կարգին բլոգեր եմ, էլի հենց իմ ածածներից չեմ։ Իմ պապաս շինարար է ու հրաշալի կպարե հնկական պարեր։ Մամաս իսկական լեննագանցի կնիկ է։ Ինձ համով փլավ կեպյոր, մոդներդ է հետը կուտես։ Ախպերս պրոֆեսիոնալ։ Երևի գիտեք, թե դիսեմ պրոֆեսիոնալ սպորտսմեն է, չէ՞։
Չէ, հա, ուրատպես, պահ, պրոֆեսիոնալ լավ աղջիկ մանեգող է, պսակվելու համար էլի, բայց դե տնաշենի բախտը անտա չի վերե։ Ծանոթա։ Ինչի համար կարծնես որ։ Չէ, ուղղակի մեր հաջորդ կատարողի ընտանիքում բոլորը զբաղվում են երաժշտությամբ։ Նա երգչուհի է, եղբայրը կոմպոզիտոր, քույրը երգերի խոսքերի հեղինակ, հայրը երաժշտական պրոդյուսեր։ Կարծում եմ բոլորդ արդեն հասկացաք, թե ում մասին է խոսքը։ Եկեք բարձր ծափահարություններով դիմավորենք տաղանդավոր ընտանիքից տաղանդավոր երգչուհի Սիլվա Հակոբյան։ Սիլվա Հակոբյան, մայրիմ ամենա։ Անգամ շնորհակալություն մեր շատ սիրելի Սիլվա Հակոբյանին։ Դե ինչ, 2023 թվականը հեռացավ, եկավ 2024 թվականը, ինչը նշանակում է, որ պուճուր մուճուր պուպուշիկ նապաստակներին և պիսիկներին եկավ փոխարինելու դրակոնը, վիշապը։ Այնպիսի տպավորություն է, կարծես դիտում են Game of Thrones սերիալը, որտեղ փոքրիկ Անուշիկ մի աղջնակ հեծնում է վիշապին և… Արեք տեսնենք, թե մեր շատ սիրելի Արսեն Գրիգորյանը այս անգամ ուրդիցքին է իր ռեպորտաժը։ Այնպեսի տպավորություն է, որ անհետաքրքիր եմ, բայց Արսեն… Հրանուշ Մկո, ես ձեզ լսում եմ և համոզված եմ, որ հիմա ձեզ մոտ տպավորություն է, որ ես գտնվում եմ հեքիաթային կուսական անտառում, սակայն դա այդքան էլ այդպես չէ, քանի որ այս հրաշալի վայրը ձևավորել են Lady Fourchette ընկերության դիզայներները, մինչ նրանց ձևավորումը այս վայրը այսպիսի տեսք ուներ։ Բայց
Փառք Աստծո, որ կա Lady Fourchette ընկերությունը, եւ այս վայրը այս պահին այսպիսի տեսք ունի։ Եվ ես ուզում եմ մեծ ուրախությամբ այստեղ հրավիրել Lady Fourchette ընկերության հիմնադիր տնորեն Արմեն Խլղացյանին։ Արմեն, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհավոր նոր տարի։ Փոխադարձաբար։ Արմեն, ինչպես որ ձևավորում եք ու ամենաանհավանական վայրերից ստանում ամենագեղեցկագույնը, կուզենք այս պահին լսել ձեր գեղեցիկ բարեմաղթանքը։ Շնորհակալություն։ Ես եւ Lady Fourchette ընկերության ողջ թիմը շնորհավորում ենք բոլոր այդ նոր տարին, մաղթում ուրախ, հաջողակ եւ ձեռքբերումներով լի տարի։ Թող այս տարի ստեղծվեն բազմաթիվ նոր ընտանիքներ, լինեն անսահման շատ հարսանիքներ եւ մենք ինչպես միշտ կլինենք ձեր կողքին, ձեր կյանքի կարևորագույն օրը։ Ուրախ տարի։ Շնորհակալություն Արմեն, եւ իհարկե հիշեք, որ քեֆանողի քեֆը երբեք չի պակասի։ Սիրելի գործընկերներ, Հրանուշ Մկո, խոսքը փոխանցում եմ ձեզ։ Շնորհակալություն Արսեն։ Հուսով եմ Արսենի հետ ամեն բան լավ կլինի։ Իսկ մենք դիմավորենք Նարե Գևորգյան եւ Աշոտ Թովմասյան։ Հալելե։ Բարձր ծափահարություններով։ Քաղաքի ամենալավ աղջիկնա Սիրահար սիրտը իմ գովանա Սիրտը իմ կհովանա Թե միանուշ պաչիկտա Հովանա, հովանա, հովանա Ով գիտինա քաղաքի ամենալավ տղենա Գաղ գնա տեղը իմնա իմանա Հենց իմանա ով գիտի ինձ հետևումա հենա Իրիկումնա դեմը գիշեր Սիրտը իմ սիրուց պարումա Ինձ ու քեզա սերը հիշեր Հենց իմա Senko kaxsa tam tuidit jahele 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 sirtas mia no sham tuidit hallele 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 sirtas ko sirumos di mana pahelem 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 girkas vorkes no vier jangana kapara pacherov kokanash pacherov sirta orovitu talanumes khatem tananov amperes veranov ins ashkharis elitu goranum Խաղերով կոխել արդանջելով ինձ մեր արուժեմ գալի հալի քո գարոտից ես Ես աղջիկա սիրտը կար, բայց լեզ ու շակար ահենա կես սիրահարվել եմ խել արիպես Իրեք ու նա դեմը գիշեր, սիրտը իմ սիրուց պարումա Ինձ ու կեզա սերը հիշեր, հենց հիմա Հալելե, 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 սիրտը զենքո կաղցը հանդույդից Ջահելե, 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 սիրտս մի անոշ համբույտորից Հալելե, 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 սիրտս քո սիրումոս դիմարան Պահելեմ, պահելեմ, պահելեմ գիրկս, որ կեզ նով երջանկանամ Բոլորիս համար խաղաղ տարի լինի։ Թող 2024 թվականը կրկին բոլորիս ստիպի հավատալ հրաշքներին եւ սեփական ուժերին։ Թող լինի վերելքների ու հաղթանակի տարի։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնուն։ Մեր իրականության մեջ մենք հաճախ ենք հանդիպում ընտանիքների, որտեղ ընտանիքի անդամները իրարից հեռու են լինում։ Եվ հենց նոր տարին է, որ թեկուզ մի քանի օրով համախմբում են նրանց։
ու թող այս տարի սաղ ընտանիքները միասին եղնին ու ոչ թե մենակ ամանորի գիշերը, այլ ամբողջ տարին։ Աստված տա։ Իսկ մենք անհանգիստ գործընկերներ ենք եւ պետք է կապվենք մեր ընկերոջ հետ։ Իհարկե։ Արսեն։ Արսեն։ Խուլ հառաչ է լսվում Արսեն։ Այո, այո, ես այս պահին մի հեքիաթային անտառում եմ։ Հիմա բնականաբար կմտածեք, թե որ մի հեքիաթի անտառում եմ ես։ Սա այն անտառն է, որտեղով Կարմիր գլխարկը կարկանդակ էր տանում իր հիվանդ տատիկին։ Կարմիր գլխարկը թերևս ամենախորհրդավոր հեքիաթային կերպարներից է։ Ոչ ոք չգիտի, թե որտեղ է նրա հայրը, ոչ ոք չգիտի, թե ինչու է նրա մայրը գիշերվա կեսին մութ անտառով, որտեղ վխտում են գայլերը, նրան միշտ ուղարկում տատիկի մոտ։ Սակայն կարծում եմ, այդ հեքիաթի կարևոր իմաստը դրանում չէ, այլ իմաստը Թորնիկի սիրո մեջ է, դեպի տատիկը։ Ասեմ, որ նման սեր միայն հեքիաթներում չէ, որ կա, այլ մեր իրականության մեջ էլ կա։ Խնդրեմ, դիմավորեք Էվելինա Շահիրյանի թորնուհուն, Էվելինա Շահիրյան։ Բարև ձեզ, գեղեցկուհի։ Բարև ձեզ։ Շնորհավորում եմ ձեր տոնը։ Ես նույնպես շնորհավորում եմ։ Եվ իհարկե շնորհավորում եմ տատիկի տոնը, ես նրան անչափ սիրում եմ։ Տիկին Շահիրյան, իմ առանձնահատուկ շնորհավորանքները եւ ողջույնները ձեզ ու իհարկե Էվելինա, դուք էլ ձեր շնորհավորանքները ուղեք մեր հեռուստադիտողներին։ Շատ լավ։ Ես ցանկանում եմ ասել, որ ամանորը ոչ թե շարունակություն է, այլ սկիզբ, սկիզբ երազանքների, ցանկությունների իրականացման համար։ 2024 թվականին պետք է պարզապես հավատալ սեփական ուժերին, դրական լիցքեր ուղարկել դեպի տիեզերք եւ իրականացնել ամենաթաքուն երազանքները։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Իսկ ես խոսքը փոխանցում եմ իմ գործընկերներին։ Շնորհակալություն, Արսեն։ Հայկական շոու բիզնեսում շատ ընտանիքներ չկան, որտեղ որ ամուսինները ներկայացնեն հայկական երկի արվեստը, բայց այս ընտանիքը մեր բեմից շատ գեղեցիկ շնորհավորի բոլոր ընտանիքների ամանորը։ Դիմավորեք բարձր ծափարություններով Միրան Ծառուկյան, Արփի Գաբրիելյան, իմնե։ Երազիցի մարդնանա, քեզ ամուր կրկեմ ես ու նորից, իմ գործերից ուշանա։ Ինձանից հեռու է մի գնա, քեզ կրկեմ աչքերս փա, Shani
Հրանուշ ջան։ Ջան։ Ջան, տոնուշ մերը ջանիդ։ Ես հիմա քո Instagram-յան էջն եմ քրքրում։ Ու պարզվում է դու բավականին լավ ես ասմունքում։ Իա։ Նոր իմացար։ Շնորհակալություն։ Իսկ մենք կարող ենք վայելել այդ հաճույքը, թե դա տրված է միայն քո Instagram-յան հետևորդներին։ Կարող եք վայելել, բայց մի ադամ պայմանով։ Սաղը պետք է խոստակ, որ իմ արդասանելուց հետո պետք է հետևեք իմ Instagram-ի էջին։ Կուզեք, չեք ուզե, դա է պայմանը։ Ես վստահ եմ, որ բոլորս խոստանում ենք։ Բոլորս խոստացինք։ Իմ սուրբ հայրենիք, դու սրտիս մեջ ես։ Դու սրտիս մեջ ես, ոչ լեզվիս վրա։ Իմ սրտի միջից, թե սիրտս չեղկեն, դրոշի բոց պիտի հուրհրա։ Չեմ ուզում գոռալ իմ սիրո մասին, սակայն իմացիր, հայրենիք իմ մեծ, քեզ 100 տեղից խոցեց թշնամին, բայց 1000 տեղից իմ սիրտը խոցվեց։ Ես ամբողջովին քոնն եմ հայրենիք, ու մոմի նման ճամպիկիտ վրա, քո փառքի համար, թե մի օր վառվեմ, մոխրաբից անգամ ինձնից չի մնա։ Ես հիացած եմ, թույլ տուր ծափահարեմ։ Եվ այս քո հրաշալի կատարումից հետո կարծում եմ իսկը ժամանակն է ներկայացնելու Արցախի ձայներ ձեր բարձր ծափահարությունները։ Սոր մին կորեք վեր վարանին, գիտա սրտես լուսան եկա։ Հոր հոր պանատախ, ապում դալում ուչի հոտա։ Հոր Շնորհակալություն հրաշալի հորովելի համար Արցախի ձայներին։ Դե իսկ մենք շարունակում ենք մեր հրաշալի համերգային ծրագիրը եւ կարծում եմ ժամանակն է որպեսզի միանանք Արսենին։ Արսեն։ Այո, այո, լսում եմ։ Ես արդեն հասել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ինչպես տեսնում եք, հայտնի Օսկար մրցանակաբաշխության
Կոդակ թատրոնի դահլիճում եմ։ Այստեղ այնպիսի ֆիլմեր են մրցանակ ստացել, ինչպիսիք են Forrest Gump-ը, Titanic-ը, Մատանիների Տիրակալը։ Նաև նշեմ, թե ինչպիսի ֆիլմեր այստեղ չեն ստացել մրցանակ. Հրեշների Գայլը, Սուրբը, Որոգայթը, եւ դա հերթական անգամ ապացուցում է, որ Օսկարը լուրջ մրցանակաբաշխություն չէ։ Ես տեսնում եմ մեր հերթական հրաշալի հյուրերից մեկին, Ռոմելային, Ռոմելա, բարև ձեզ։ Ողջույն Արսեն։ Շնորհավոր Ամանոր։ Շնորհավոր Արսեն, շնորհավորում եմ Ամանորը, քո եւ Սուրբ Ծնունդը, ինչպես նաեւ իմ շատ սիրելի հայրենակիցների։ Սիրելիներս, ուզում եմ, որ այս տարին լինի հաղթանակներով լի տարի մեր կյանքի բոլոր ասպարեզների համար։ Հրաշալի բարեմաղթանք եւ խոսքը փոխանցենք մեր գործընկերներին Հոլիվուդ բուլվարից դեպի Հայաստանյան տաղավար, Մկո Հրանուշ։ Շնորհակալություն Արսեն։ Քիչ առաջ հրաշալի ասմունքեց Հրանուշը։ Վայ, շատ շնորհակալ։ Իսկ այժմ կասմունքի երգիչ Լյոկան։ Մկո ջան, ի՞նչ խոսաս, ինքը չի ասմունքը, ինքը երգիգը, ավելի ճիշտ Կարտագը։ Օ, մենք Հրանուշի շնորհիվ իմացանք նաև, որ ռեպը կարդում են։ Դիմավորեք երգիչ Լյոկա, հասցեն իմ նույնը։ Անդերով, դաշտերով, ես կգամ քեզ մոտ ծանոթ անտառներով, հասցեն իմ նույնը։ Ոչ անձրև, ոչ քամի, ոչ կրակ, դուք իմ գալուն չեք խանգարի, անծանոթ շրջապատ, մի քիչ սառը բարևում եմ, համար եք սոցիոպատ, ես թե ժամանակավոր տունը իմ կանչում ա ինձ, հայերեն է իմ լեզուն, ա քո լեզուն հիմա ինձ ինչ, մենք սովոր օտարության, բայց մեր ուշքը դեպի տուն, մենք ապրում ենք հիշելով առավոտի ցիրիկուն, ամեն մեկը մեզանից ունի գյուղ, ունի քաղաք, ունի տուն, հայրական ունի պապական ճրակ, այդ արդեն սովորական ա, հայը միշտ գնում ա դուրս, պատճառները շատ տարբեր են, հաճախ էլ դուսուս, բայց չի նշանակում, որ մեր հայրենիքը վատն ա, ուղղակի ներկա պահին, ասում են դուրսը մի քիչ տաք ա, ինձ չմեղադրես, ասում են էդ հետ ա գալի, եթե դու մնում ես տանդ, քեզ հազար երանի, ու եթե ամեն ինչ լավ ա, մի խաղա ագահ, մեկ ա բոլորին վերջում, էլ հասնում ա մի դագաղ, բա հանդերով, դաշտերով, ես կգամ քեզ մոտ ծանոթ անտառներով, հավաքում ես ինքդ քեզ, փող համել մտածում ես, չլինի թե էտա, ասում են հայի բախտ, մենք հնուց ենք ճանաչել զիմաստություն ու զխրատ, հա, հազար մտերիմ, բայց քանի ընկեր, հազարից կա մեկը, ով գոնե քեզ կգրկեր, եթե տեղդ լիներ ցուրտ ու ոտքերդ էլ ցավար, մեջքդ վիրավոր, աչքերումդ էլ խավար, հա, բայց դե էտա հիմա անորոշություն, փուշակոկորտիս ասես դառնում օտարությունը, ուզում եմ գնամ տուն, բայց կապում ալիքը բան, ինձանում են երկու կես, ներկան ու ապագան, բայց դե չեմ հանձնվում, ես վախուց երկաթից եմ, ուժեղ եմ ձեր իմացած սուպեր հերոսից եմ, ու եթե հանկարծ մի օր էլ կոտրվեմ չկամ, ուրեմն իմացեք, որ չեմ շնչում, էլ արդեն չկամ։ Սերտանց ուզում եմ շնորհավորեմ ձեր բոլորի Ամանորը եւ ուզում եմ, որ գալիք տարին լինի մեր կյանքը, մեր ընտանիքը, մեր հայրենիքը եւ տունը արժեվորելու տարի,
Շնորհավոր ամփորձանք եւ խաղաղություն բոլորիս։ Շնորհակալություն Լյոկային։ Իսկ հիմի արեք նորից կապնվենք մեր շատ սիրելի Արսեն Գրիգորյանի հետ։ Արսեն։ Այո, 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 ինչպես արդեն հասկացաք, ես Եգիպտոսում եմ։ Սա վայր է, որը ունի ֆենոմենալ պատմություն։ Հենց այստեղ է ապրել ու կառավարել Եգիպտոսի տիրուհի Կլեոպատրան, ում հետ գիշերը անցկացնելուց հետո տղամարդիկ զրկվում էին կյանքից, ու դա ոչ թե այն պատճառով, որ Կլեոպատրան այդ տղամարդկանց մահն էր ցանկանում, այլ չէր ցանկանում, որ այդ տղամարդիկ 3 րոպեանոց պատմությունը դարերով պատմեն։ Սակայն հայերիս համար Եգիպտոսը առաջին հերթին Կահիրեի բուրգերը չեն, այլ Շարմել Շեյխը։ Ահա, all inclusive, հենց այդ all inclusive-ի պատճառով է, որ բոլոր հայերը իրենց Եգիպտոսում որպես փարավոն են զգում։ Եվ այս պահին, սիրելիներս, Եգիպտոսի այս արևոտ միջավայրից ձեզ իր շնորհավորական ուղերձը կհղի Սաշը։ Սաշ, բարև։ Իրականում չէի սպասում, որ այստեղ կտեսնեմ, շատ տակա, չէ՞։ Դուք էլ եք ստեղ հանգստանում։ Ես չէ, ստեղով անցնում էի ուղղակի ու չգիտեմ ինչ։ Ամենք առաջին անգամ ենք եկել, վերցրեցինք, դուրներս շատ եկա։ Շատ հայ է, իդեպ, նշեմ հայ է, հայ։ Այո, տակ հաշվեց։ Բայց երևի շնորհավոր եմ ես, քանի որ եկել հասել եք այստեղ, սիրելի հայ ազգ, ես ցանկանում եմ, որ դուք Եգիպտոսի նման միշտ ջերմ լինեք։ Չգիտեմ, եգիպտական բուրգերի նման միշտ հավերժ լինեք, հրաշք լինեք ու իհարկե քեոպսի նման հարուստ, այդ մեր ազգին միշտ պակասում է, չէ՞։ Այո։ Ու ամենակարևորը, հայ ազգին ես մաղթում եմ խաղաղություն, խաղաղություն, այո։ Հրաշալի բարեմաղթանքներ Սաշից, սիրելի հետևորդներ, մենք շարունակում ենք մեր ամանորյա ճեպընթացը, ես շուտով կհայտնվեմ այլ քաղաքում, բայց այս պահին գնում ենք, չգնանք մի կտոր հաց ուտենք։ Բա ո՞նց, եկեք գնացինք։ Մկո, ահա Հրանուշ, խնդրեմ, խոսքը փոխանցում ենք ձեզ։ Շնորհակալություն Արսեն։ Հրանուշ ջան, Չորտոնուշ, ինչպես կռահել եմ ես եւ գուցե նաեւ հերուստադիտողը, դու Գյումրիից ես։ Ծովը իսկականի սանը ուրտից կեղնի։ Իսկ Գյումրիում եղել ես։ Իհարկե։ Լավ, իսկ կարող ես ասել առաջ Գյումրին ինչպես է կոչվել։ Լեննագան։ Իսկ դրանից առաջ։ Կումայրի։ Իսկ դրանից առաջ։ Ալեքսանդրապոլ։ Ես ապշացեմ, բրավո։ Հետ չէի ասի, որ բլոգեր ես։ Շատ շնորհակալություն, ես կարգին բլոգեր եմ, ձեր իմացածներից չեմ։ Լավ, որպես նա, կռնաս մեր հաջորդ մասնակցին հենց Լեննագանի բարբարով ներգրավեցնես։ Վայ, մեծ հաջույքով, վերջապես։ Իմ շատ սիրելի ժողովուրդ ջան, ես ձեզի շատ սիրեմ գը, հարգեմ գը, ու շատ մեծ հոգով ու սիրով կուզեմ ներգրավեցնել մի ադամ տաղանդավոր ազնավորություն։ Ճիշտ է, Լեննագանից չէ, բայց դե էլի տաղանդավոր է։ Դիմավորեք Ներսիկ Իսպիրան։ Բարձր ծափարություններով։ Սարիսիրուն ավշիկ, դու ժպտա դեմ ավշիկ, Սարիսիրուն ավշիկ, դու ժպտա դեմ ավշիկ, Ես նովիտ երանի, խոսված կտխել կտանի, Ես նովիտ երանի, խոսված կտխել կտանի, Չամ է ճան է ճան է, ես ինչ համով բան է, Յալի սիր տայար է, ախ ինչի նման է, Չամ է ճան է ճան է, ես ինչ համով բան է, Yali sin da yale, akin china mame Չկնախ կուսկած զարդարել, տես վարդեր են բերել,
չեք նախ կուչները ձարդարել Տեսնովիտը երանի, խոսված կատ խել կատանի Տեսնովիտը երանի, խոսված կատ խել կատանի Չամ է չամ է ճամ է, ես ինչ համող բան է Յարի սիրտը յար է, ախ ինչի նման է Չամ է չամ է ճամ է, ես ինչ համող բան է Յարի սիրտը յար է, ախ ինչի նման է Սագատե հպարձեք, ես եմ սիրում դյուր անգամ Թող այթերը տամ պուրեմ, կրկեմ մեշերը պատուտ գամ Սագատե հպարձեք, ես եմ սիրում դյուր անգամ Թող այթերը տամ պուրեմ, մեշերը կրկեմ պատուտ գամ Կայնել է սարի վրա, չինար է սարի վրա Արևի շող մե անգել, սիրում մազերի դվրա Կայնել է սարի վրա, չինար է սարի վրա Արևի շող մե անգել, սիրուն մազերի դվրա Այրվում եմ արևի պես, հուր կարակար ծանշեջ Թող երեսը թամպուր է, սերս կամ է բոգուտ մեջ Այրվում եմ արևի պես, հուր կարակար ծանշեջ Թող երեսը թամպուր է, սերս կամ է բոգուտ մեջ Հայնել է սարի վրա, չինար է սարի վրա Արևի շող մե անգեր, սիրուն մազերի վրա Հայնել է սարի վրա, չինար է սարի վրա Արևի շող մե անգեր Սերդ մանաց իմ սրտում, ալվախինը մամացած Կոկարոտ եմ ես կաշում, սիրում ես ողը տարբար Սերդ մանաց իմ սրտում, ալվախինը մամացված Կոկարոտ եմ ես կաշում, սիրում ես ողը տարբար Հայնել է սարի վրա, չինար է սարի վրա Արևի շող մե ընգել, սիրուն մազերի վրա Հայնել է սարի վրա, չինար է սարի վրա Արևի շող մե ընգել, սիրուն մազերի վրա Ես երազի շեկտավ դիցույին դու ես իմ սրտիս կնգուշ թագույին Երկիս երազիս շեկտավ դիցույին դու ես իմ սրտիս կնգուշ թագույին Երկիս երազիս սիրում թագույին դու ես իմ սրտիս շեկտավ դիցույին Երկիս երազիս սիրում թագույին Շնորհակալություն ենք հայտնում Ներսիկ Իսպիրյանին և բեմը հարթակ ենք հրավիրում Արաբո Իսպիրյանին։
սիր չանկացնելա, ուզում սիրտը սամեն ամեն օր Դու իմ կյանքի իմասն ես մամ, թակես ու միշ կարևոր Տվել ես դու կնշանքըդ ինձ մայրիմ ամենաբարի Ասում է իրը բալ ես կյանքում, թողո թեր շարի կարի Ախ իմ չկան, կացար ես ես կյանքում, բարցար ես Կես համար մամ, կյանքս կտամ, ես սիրում եմ կեզ Մամ ճանարի հետը սպարի, ես երջանիկ դեմ աշխարի Որ ունեմ կեզ պես անգին զարդ, չկա ինձ պես երջանիկ մարդ Մամ ճանարի հետը սպարի, ես երջանիկ դեմ աշխարի Որ ունեմ կեզ պես անգին զարդ, չկա ինձ պես երջանիկ մարդ Ես երջանկացնելա, ուզում սիրտս ամեն ամեն ժամ Դու ես իմ կյանքի պատգամը, հպարտություն ես պատճան Ներել ես իմ սխամենը, արդար ճամփացուց տավել Ամբողջ կյանքում դու սարի պես, թիկ ու քիզ կանգնած եղել Ամենավարի սիրտը քոնա, այսօր իմ սրտի համար տոնա Որ կողքիս ես, պատ հոգիս ես, շատ սիրում եմ ես և արաբո իսպիրյաններին։ Իսկ հիմա կարող ես կռահել, թե ում հետ պետք է կապ հաստատենք ա… Արսենի։ Ապրես, մի անգամից գլխի ընկավ։ Արսեն։ Իհարկե լսում եմ, ես այս պահին գտնվում եմ Նյու Յորքում, Wall Street-ում, մի վայրում, որտեղ պտտվում են աշխարի բոլոր փողերը, ինչպես գիտեք երջանկությունը փողի մեջ չէ, այլ դրանց քանակության մեջ է, իհարկե սակատակ էր, սակայն որոշակի ճշմարտություն կա դրա մեջ, և հենց այստեղից էլ ձեզ իր մաղթանքներն ու շնորհավորանքները կհղի մի ֆենոմենալ մարդ, Թելման Մակարյանը, բիզնես կոուչ, բարև ձեզ Թելման։ Բարև ձեզ Արսենի։ Շնորհավոր նոր տարի։ Մերսի, ձերն էլ շնորհավոր, մեր հայ ժողովրդին էլ շնորհավոր, ուզում եմ շնորհավորեմ մեր հայ ազգի 2024 թվականը, որտեղ շատ ճակատագրական տարի է,
ճակատագրականը ինչի մասով այն իմաստով որ պետքա մարդիկ լցվեն երջանկությունով, սիրով եւ լույսով, որովհետեւ ըտեյա պարունակում մարդու ամբողջ էներգիան, որովհետեւից էլ գալիս է փողն ու իրականակը։ Օ, հրաշալի բարեմաղթանք, սիրելի հեռուստադիտողներ, եթե դուք իսկապես ուզում եք բարելավել ձեր կյանքը ու որակական աճ ունենալ այն ամենի մեջ, ինչը որ դուք ձեռնարկում եք, ես առաջարկում եմ հետևել Թելմանի Instagram-յան էջին, կարող եք նրան գրել կամ հետևելով նրան դուք բազմաթիվ խորհուրդներ այնտեղից կստանաք ու հավատացեք, որ դրանք դրական փոփոխություններ կբերեն ձեր կյանքի մեջ։ Թելման, շնորհակալություն, նույնապես ես եմ ձեզ բարեմաղթում, որպեսզի ինչ ցանկանում եք եւ ոչ միայն ձեր կյանքում, այլ այն մարդկանց, ում հետ որ աշխատում եք, իրենց կյանքում դա եւս տեղի ունենա։ Մեր բոլորի մոտ ամեն ինչ կստացվի, մերսի Արսեն։ Ախ, ինչ լավ է, շնորհակալություն։ Եվ այսպես սիրելի գործընկերներ, ես այս պահին Նյու Յորքում եմ, բայց շարժվում եմ առաջ ու խոսքը փոխանցում եմ ձեզ, Հրանուշ Մկո։ Իսկ մեր հաջորդ կատարողին կներկայացնեն մեր գործընկերները։ Լիա Զախարյան եւ Հակոբ Տեր Վարդանյան։ Ինչպես ծնողին չեն ընտրում, այդպես էլ հայրենիքը։ Դա քո ճակատագիրն է, որը դու պետք է կառուցես ծնված օրվանից։ Հայրենիքը սոսկ հողը, ջուրը եւ ծառը չէ, այլ մարդիկ, որոնց հիշատակը հողի, ջրի եւ ծառի մեջ է։ Ինչպես երեխան է կարոտում իր կորցրած ծնողին, այնպես էլ մարդիկ են կարոտում իրենց հայրական հողը, արևը, ջուրը, մի խոսքով հայրենիքը։ Գայա Արզումանյան, կարոտում եմ քեզ Արցախ։ Ես վիրավոր թռչում կանչում եմ ույնի, երամս մոլորված է լաց է տունայի, հիմա նասելից ավոտ է վերքաս ու ներսես փոթորիք է ոնց ապրե, կարոտում եմ քեզ Արցախ իմ տունուտե, կարոտում եմ քեզ մտքով ասնում այնտե, ուր ապրում է ձարն ապոպիս տնկած ջրած, կասնեմ մի օր գրկեմ քեզ կարոտ, կարոտում եմ քեզ մտք
Բարձր ծափահարություններ Գայ Արզումանյանին ֆենոմենալ կատարման համար։ Մակո ջան։ Ջան։ Ինձ շատ հետաքրքիր է։ Դու երթևեկության կանոնները գիտես։ Վարորդական իրավունք չունեմ, բայց կանոնները գիտեմ։ Շատ լավ։ Ուրեմն ինձ մի անդամ սա թե այս նշանը ինչ կնշանակի։ Դա կանգարի նշանն է։ Ստոպ։ Աբրիզ, իսկ այս նշանը։ Ուզում ես ինձ հիմարեցնել։ Դա երթևեկության կանոնների հետ կապ չունի։ Դա ուղղակի աղջկա խորհրդանիշ է։ Լավ, իսկ այս երկու նշանը միասին ինչ կնշանակեն։ Դա կնշանակե Արսեն Շախունցի կատարումներից որևէ մեկը։ Ահա, պրավիլնա, Արսեն Շախունց, դևոչկա, ստոպ։ Стройная и симпатичная, осанка аристократичная, талантливая и тактичная. Умеет классно рисовать, но вот беда, характер непростой. День ото дня каприз очередной. Ой, никак я не могу ее понять. Мне так и хочется сказать: девочка, стоп, не надо, не надо путать шалахов с ламбада. Под окнами твоими серенада звучит от сердца моего. Девочка, стоп, не надо, поверь же мне, я парень, то, что надо. Хочу я быть всегда с тобою рядом, дыханием сердца твоего. Сам не ожидал, она явилась снегом в жаркий день. С тех пор я словно ее тень. Но вот беда, характер непростой. День ото дня каприз очередной. Ой-ой, никак я не могу ее понять. Мне так и хочется сказать: девочка, стоп, не надо, не надо путать шалахов с ламбада. Под окнами твоими серенада звучит от сердца моего. Девочка, стоп, не надо, поверь же мне, я парень, то, что надо. Хочу я быть всегда с тобою рядом, дыханием сердца твоего. Ла-лай-лай-лай-лай-лай-лай-лай. От сердца моего, девочка, стоп, не надо, поверь же мне, я парень, то, что надо. Хочу я быть всегда с тобою рядом, дыханием сердца твоего. Хочу я быть всегда с тобою рядом, дыханием сердца твоего. Ես մեր Արսեն Գրիգորյանը իշխոր սաղ աշխարհ ման եկավ։ Արեք մի հատ մեզ անգենք իրան ու տեսնենք թե այս անգամ ուր է։ Դու Արսեն։
Alu, alu, eba vi, ես կրկին կապի մեջ եմ եւ այս անգամ ես կապի եմ դուրս գալիս Փարիզից։ Ինչպես հայտնի է Փարիզը, դա սիրո մայրաքաղաքն է, սակայն մենք դրան չենք անդրադառնա, այլ կանդրադառնանք ֆրանսիական խոհանոցին, քանի որ շատերը համարում են, որ աշխարհի լավագույն խոհանոցը դա ֆրանսիական է։ Ֆրանսիական խոհանոցի հայտնի ուտեստներն են ժուլիենը, ռատատուիը, սոխի ապուրը եւ կրուասանը, սակայն այսօր ժամանակները այնպես են փոխվել, որ ֆրանսիական խոհանոցեն անլեգալ մտել հումուսը, շաուրման, ֆալաֆելը ու դուրս են մղել խոզի մսով ուտեստները։ Այնուամենայնիվ ֆրանսիական խոհանոցը մնում է բարձունքի վրա, չճարաշահելով գովեստները ֆրանսիական խոհանոցին, ասեմ, որ մենք հայերս նույնպես ունենք մեր ուրույնությունը համաշխարհային խոհարարական ասպարեզում, ու դա ընդգծում են շատ խոհարարներ, ինչպես նաև ֆուդ բլոգերներ։ Եվ հենց հիմա մեզ մոտ է գալիս մեր շատ սիրելի մուշկարան, ում պատրաստած ուտեստները համացանցում պարզապես խենթացնում են։ Մուշկարա! Բարև Մուշկարա ջան։ Բարև Արսեն ջան։ Այս ինչ հրաշք է։ Սառը տոլմա։ Սառը տոլմա, ձեր ցույցությամբ։ Խնդրեմ։ Ահ, ամանորն առանց տոլմա ես չեմ պատկերացնում։ Ինձ թվում է հիմա այնքան ուրախ է դեմքս, որ պետք է լիմոն ուտեմ, դեմքիս արտահայտությունը մի քիչ փոխվի։ Շնորհակալ եմ այս գլուխ գործոցի համար, որը արվեստի գործ է։ Մուշկարա, իհարկե, ձեր հետևորդները, մեր հեռուստադիտողները գիտեն, որ բացի հրաշալի խոհանոցից դուք նաև երգում եք։ Այո։ Բա այս տոնորով մի հատ չի երգեք։ Երգեմ։ Շատ եմ խնդրում, եթե կարելի է։ Երբաց եղան գարնան կանաչ դերները, կրակ դարան աղբյուրները պինգյոլի, շարվե շարան անցան զուգված ուղտերը, Մուշկարա ջան, ասա, որ նե ճամփան գյոլի, շարվե շարան անցան զուգված ուղտերը, Մուշկարա ջան, ասա, որ նե ճամփան գյոլի։ Բրավո, շնորհակալություն եւ ձեր բարեմաղթանքը ու շնորհավորանքը մեր հեռուստադիտողին։ Սիրելիներս, շնորհավորում եմ ձեր բոլորի նոր տարին, ցանկանում եմ խաղաղ երկինք ու լավն ու բարին։ Շնորհակալություն, ես խոսքը փոխացում եմ իմ գործընկերներին։ Ալու, ալու, դուք ինձ լսում եք, ալու, Փարիզի ծախսենն է, ալու։ Լավ, շնորհակալություն Արսեն, այս անգամ կարճ եմ կապում։ Մակո ջան, իսկ դու հեջ հարսնիկներին կեղնի՞ս։ Իհարկե կեղնի՞մ։ Իսկ խմած մարդիկ տեսնիս կը։ Անչափ։ Վայ, գիտես չէ, ինձ որ հարսնիկների ժամանակ մի ադամ խմած մարդ մոդիգնագը ու կսե արի պարենք, ես իրանքսեմ քեֆը դերա։ Ու հենց այդ հարսնիկի ժամանակ մեծերից մեկ օրենձի կսե Հրանուշ ջան, ըբա քո հերթդ եւ պդի գա, դորե ես կսեմ գնա քեֆը դերա։ Բայց դե մտքիս մեջ էլի արդեն։ Հրանուշ ջան։ Ջան։ Ջան Հտանուշ, քո անձնական խնդիրներով կկիսվես հետո, իսկ հիմա ասա, թե Հարութ Արշակյանը ինչ երգ է երգելու։ Քեֆը դերա։ Ինչ։ Ինչ, ինչ, Հարութ Արշակյանը պիտի երգի քեֆըդ, արա, երգը։ Ախ, այդպես, դե բարձր ծափարություններով դիմավորեք Հարութ Արշակյան, քեֆըդ արա։ Մեր մոտ ծովը ծնկներից է, ու այդ լավ քեֆանելուց է, մեր նման համով անուշ քեֆանող չկա ու չկա։ Մեր մոտ ծովը ծնկներից է, ու այդ լավ քեֆանելուց է, մեր նման համով անուշ քեֆանող չկա ու չկա։ Ուրեն ուրեն ընկերներս, ուրեն խենթ ու խելառներս, թե թող մոտենան ու չհագենան ես ուրախորից։ Թե ով Մոսկարա օրը երկար ա, թողան իր բաժին քեֆը, թե ով ինչ կասի դու քեֆը տարա, չարած իդ տեղը։ Թե ով Մոսկարա օրը երկար ա, թողան իր բաժին քեֆը, թե ով ինչ կասի դու քեֆը տարա, չարած իդ տեղը։
քիչ դժվար է, բայց դե ականջի տող արա, թե ինչ կբերի քեզ վաղվա օրը արի քեֆարա։ Գիտեմ, որ մի քիչ դժվար է, բայց դե ականջի տող արա, թե ինչ կբերի քեզ վաղվա օրը արի քեֆարա։ Ուրեն ընկերներս, ուրեն խենթ ու խելառներս, դե թող մոտենան ու չհագենան ես ուրախորի։ Դե ով ոնց կարա օրը երկարա, թող անի իր բաժին քեֆը, թե ով ինչ կասի դու քեֆը տարա չարածի տեղը։ Դե ով ոնց կարա օրը երկարա, թող անի իր բաժին քեֆը, թե ով ինչ կասի դու քեֆը տարա չարածի տեղը։ Թե ով ինչ կասի դու քեֆը տարա չարածից տեղը։ Թե ով ոնց կարա օրը երկարա, թող անի իր բաժին քեֆը, թե ով ինչ կասի դու քեֆը տարա չարածից տեղը։ Թե ով ոնց կարա օրը երկարա, թող անի իր բաժին քեֆը, թե ով ինչ կասի դու քեֆը տարա չարածից տեղը։ Թե ով ոնց կարա օրը երկարա, թող անի իր բաժին քեֆը, կասի դու քեֆը տարա չարածի տեղը։ Հայտնի երգում բոլորը երազում են նրա սիրո մասին։ Նույն երգում նրան տարիներ շարունակ փորձել են փախցնել։ Սակայն դա ստացվեց միայն Ավո Խալաչյանի մոտ։ Դիմավորեք, շատ սիրված երգչուհի Նունե Եսայան։ Ձյունը կգա ու կհիշես ինձ ու վերջին խոսքերս, շատ խնդրեցի որ մնաս, գոնե կարդաս տողերս, Հաթիլների հետ ընկան սրտում պահած հույսերս, ոնց մոռացար, հեռացար, անտեր դարձավ մեծ սերս։ Գիշերով ձյուն է անում համ դրսում, համ էլ սրտիս ներսում, մենակ ես էր ինձ պակասում, հին
շատ մեծ նշանակություն ունի։ Եկեք արժևորենք յուրաքանչյուր արտաբերած խոսք։ Եվ հետևաբար։ Հետևաբար այս տարի թող լինի սիրո տարի։ Հաջողությունների։ Հաղթանակների։ Առողջ եւ երազանքներով լի տարի։ Շնորհավոր 2024։ Մկո ջան, դու քո եղբայրին ո՞նց ես դիմում։ Աղբերս։ Ահա, իսկ ընկերներիդ։ Աղբերս։ Իսկ անծանոթ տղուն, որ ինչ-որ բան կուզես հարցնես, առաջի բարը ինչ որ կսես։ Աղբերս։ Աբրիս աղբերս։ Բայց ինչ ես հարցնում աղբերս։ Որովհետև հիմա բեմ դուրս կգա մեր շատ հրաշալի երկիչը Հայկ Ղուլյանը, աղբերս երկով։ Բարձր ծափորություններ։ Ունեմ, չունեմ, քեզ ունեմ, թև թիկունքս մինու ճարուն է, համարել ես համելուսին կյանքիս, Տեր Աստված նրան պահիր կողքիս, հավաքվել են բարեկամ ընկեր, քեզ ենք անելու մինչև ույս լցրեք բաժակներ։ Երկի համար։ Դե իսկ մենք, ինչպես արդեն դուք էլ կռահեցիք, ժամանակն է, որ միանանք Արսենին։ Իհարկե։ Արսեն,
Iasu, iharke lăsum եմ և կապի եմ դուրս գալիս անտիկ Հունաստանից, սա մի լեգենդար վայր է, այստեղ են բոլորը, Հերկուլեսը իր 12 սխրանքներով, Զևսը իր կայծակներով, Ախիլեսը իր գարշապարով, ո ինչպիսի չքնախ էակների եմ տեսնում, Աֆրոդիտեին Օլիմպոսից, Ելենային Տրոյայից և Ծովինարին Սև արկղից. Ողջույն, շնորհավոր. Շնորհավոր նոր տարի. Ես մաղթում եմ բոլորին Ախիլեսյան ուժը առանց գարշապարի, իհարկե Արեսիական ջխուլ թող լռեն բոլոր պատերազմի ձայները և Աֆրոդիտեի նման գեղեցիկ լինեն մեր աղջիկներն ու կանայք այս տարի։ Հրաշալի բարեմ աղթանք է, շնորակալություն ծովինարին, սիրելի գործ ընկերներ, խոսկը պոխանցում եմ ձեզ անտիկ Հունաստանից։ Իսկ մեր հաջորդ կատարողն է Գոր Գրիգորյանը։ Ով է նա։ Ասում եմ Գոր Գրիգորյանը։ Ով է նա։ Դու չես ճանաչում Գոր Գրիգորյանին։ Իհարկե ճանաչում եմ։ Բա ինչու ես ասում ով է նա։ Որովհետև երկի անունն է, ով է նա։ Դիմավորեք Գոր Գրիգորյան, ով է նա։ Բարձր ծափարություններ։ Ուզեմ աշխարհն իմանալ, որքան եմ սիրում իրան, հիմա կասեմ ով է նա, որ իմ սիրտը հով է նա, ուզեմ աշխարհն իմանալ, որքան եմ սիրում իրան, էլ ով ինձպես սիրուն յար ունի, ինպես խելար ու գիժար ունի, իմ սրտի մեջ իրան կյուն ունի, աչքերիս մեջ իրան ուն ունի, էլ ով ինձպես սիրուն յար ունի, ինպես խելար ու գիժար ունի, իմ սրտի մեջ իրան կյուն ունի, աչքերիս մեջ իրան ուն ունի, չեմ տեսել քեզ նամապերի, դու իմ աղջիկ, դու իմ թագուի, արի իմ սիրտ, դու ինձ հյուր արի, իմ սրտի մեջ դու մի հուր վարի, հիմա կասեմ ով է նա, որ իմ սիրտը հով է նա, ուզեմ աշխարհն իմանալ, որքան եմ սիրում իրան, հիմա կասեմ ով է նա, որ իմ սիրտը հով է նա, ուզեմ աշխարհն իմանալ, որքան եմ սիրում իրան, կրկեմ ամում է սրտերն են լուր, ու քեզ կասեմ բացրտով մաքուր, իմ աշխարհում միայն դու ես դու, քեզանից չկա չի լինելու, կրկեմ ամուր մեր սրտերն են լուր, ու քեզ կասեմ բացրտով մաքուր, իմ աշխարհում միայն դու ես դու, քեզանից չկա չի լինելու, չեմ տեսել քեզ նամապերի, դու իմ աղջիկ, դու իմ թագուի, արի իմ սիրտ, դու ինձ հյուր արի, իմ սրտի մեջ դու մի հուր վարի, հիմա կասեմ ով է նա, որ իմ սիրտը հով է նա, ուզեմ աշխարհն իմանալ, որքան եմ սիրում իրան, հիմա կասեմ ով է նա, որ իմ սիրտը հով է նա, ուզեմ աշխարհն իմանալ, որքան եմ սիրում իրան, հիմա կասեմ ով է նա, որ իմ սիրտը հով է նա, ուզեմ աշխարհն իմանալ, որքան եմ սիրում իրան, հիմա կասեմ ով է նա, որ իմ սիրտը հով է նա, ուզեմ աշխարհն իմանալ, որքան եմ սիրում իրան։ Հրանուշ ջան։ Հա։ Հավ ջան։ Կարող եմ գնալ մեր հարևանի տուն մի գտալ աղ ուզել։ Չէ Մկո ջան, համեր կվարենք, եթե չես տեսը։ Հրանուշ ջան, կլինի գնամ մեր հարևանի տուն մի գտալ սուրճ ուզեմ։
Մկո ջան, չէ, դուր ժամանակն է հիմի։ Հրանուշ ջան, չէ, այ Մկո, ի՞նչ եղեք, քեզ ես ի՞նչ կնես։ Ինչ կնեմ։ Մահանա եմ մանգալիս, գնամ մեր հարևանի աղջկան տեսնեմ, հավանում եմ։ Ոայ, դու իշխոր Գևորգ Մարտիրոսյանն ես։ Ինքն է իր երկի մեջ անտատ մահանա կգտնի որ այն աղջկան տեսնի։ Սող տղեկ դե նույնն է, էլի։ Մի խոսքով, դիմավորեք Գևորգ Մարտիրոսյանին մահանա երկով, իսկ ես կգնամ հարևանի տուն մի բաժակ ձեզ խնդրելու։ Ինձ պետք է քեզ տեսնելու մի մահանա, որ սենս անմահանա, տեսնել մասը մահանա, վայ մահանա, պետք է քեզ տեսնելու մի մահանա, որ սենս անմահանա, տեսնել մասը մահանա, վայ մահանա, դու ինձ հավատա, ես որ սիրտը իմ գտամ քեզ, ինչ էլ որ խաղում ես ինա դու, սիրտս անել արել ես երկու կես, արևից հավել ես դու, տանում ես մալի բու, որտակ ասես ոգուցս մի կիշ մոգես, դե արի մի ամաչի, ենք ասիրում որ էլ ասելու չի, մի անգամ ինձ տարարքո էց սիրտս, բայց վաչի, ինձ պետք ա կես տեսնելու մի մահանա, որ սենս անմահանա, քարացել եմ, ինքս ինձ մոռացել եմ, դե ասա ինչ անեմ, մի գուցե այս անգամ քո հարցում մոլորվել կուրացել եմ, քո այդ ձևերից տաքացել եմ, հիմա ոնց անեմ, հանելու կես ու խաղում ես ինա դու, սիրտս անել արել ես երկու կես, արևից հավել ես ու տանում ես մալի բու, որտակ ասես օգուցս մի քիչ մոգես, դե արի մի ամաչի, ենքան սիրում որ էլ ասելու չի, մի անգամ ինձ տանալ քո էլ սիրտս, ինձ պետք ա քեզ տեսնելու մի մահանա, որ սենս անմահանա, Գևորգ Մարտիրոսյանին հրաշալի երգի համար։ Իսկ մենք պետք է կապնվենք Արսենի հետ, որպեսզի հասկանանք թե ուր է հասել տղան։ Արսեն։ Այո, ես ձեզ լսում եմ, ես այս պահին գտնվում եմ Ռումինիայում, իսկ ավելի կոնկրետ Տրանսիլվանիայում, հայտնի վամպիր, ես կասեի Ռումինիայի վաստակավոր վամպիր կոմս Դրակուլայի դղյակի մոտ, ինչպես գիտեք, Դրակուլան իր վամպիրների հետ միասին դալեր շարունակ գիշերները դուրս էին գալիս որսի և խմում էին մարդկանց արյունը, սակայն հիմա նրանց մեթոդները փոխվել են, Դրակուլան իր վամպիրների հետ միասին մարդկանց տալիս է վարկեր ու ապառիկներ և այդպես ավելի երկար ու դաժան խմում է նրանց արյունը, ասեմ ավելին, քամում է նրանց մինչև վերջ, ինչևէ, մի կողմ թողենք Դրակուլա գրաֆին և ողջունենք մեր բարեկամ Ռաֆին, Ռաֆ բարև։ Բարև արսեն։ Շնորհավոր նոր տարի։ Շնորհակալություն։ Ռաֆ, բարեմաղթանք մեր հեռուստադիտողներին։ Սիրով ուզում եմ շնորհավորել բոլորիս ամանորը և ցանկանում եմ, որ այս տարին լինի հաջողության, բարգավաճման և խաղաղության տարի, ինչպես նաև Սուրբ Ծնունդը թող իր հոգով լցնի բոլորիս սրտերը ջերմությամբ և բարությամբ։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։ Ռաֆ, ես էլ մաղթում եմ, որ այս տարի կրկին հիթեր ունենաս ու այդ ամենը քեզ բերի այն բոլոր բարեմաղթանքների ավելին, ինչը որ դու ցանկացար մեր հեռուստադիտողներին։ Սիրելի գործընկերներ, Հրանուշ, Մկո,
Շնորհակալություն Արսեն, մենք դեռ կհանդիպենք։ Հրանուշ։ Ջան։ Ջան, Տարուշ։ Դες ներիր իհարկե անձնական հարցի համար, բայց դու բավականին գեղեցիկ, հմայիչ ու ինչ որ շքեղ աղջիկ ես։ Ինչու՞ քո կյանքում մարդ չկա։ Վայ, բացադրեմ։ Որովհետև հմիկվա տղեկը խոսալ չի դեն, հերվից լավ պլշած նայեն գնձի, խաղեր կուդան, աչքով կենեն, բայց որ մոդիգնանգը չէ, են վատ ինտերնետ ունեցող հերախոսի պես կդրտելով կսկսեն խոսալ։ Ախ, ես հասկացա, նմանատիպ պատմության մասին իր երկու մանրամասն պատում է Ռաֆ Հարությունյանը։ Կակազումը։ Շատ սազում ա, ենս տեսնում ա կեզ ինչ-որ մեկը, համայքիցըտ կակազում ա, արեմ նարած կեզ մրսում ա, ժպիտը կեզ շատ սազում ա, ենս տեսնում ա կեզ ինչ-որ մեկը, համայքիցըտ կակազում ա, համա համարյա թե անմեմ է լայն մասիրտս, դու համի մա բարում ես պետ ես ամչ զգալ գիրկը, Սարևա հարում ես ներսս քո աննշանայված կո, ու հիմա ապրում եմ քեզանից մնաց ծայրված կո, գող կամ քեզ մոտիկ, գող կմնանք թե սիրենք մենք կոկիկ իրար, դու իմ արևան մար առանց քեզ ապրելը դարձել է ինձ համար անհնար, արևն առանց քեզ մրսում ա, ժպիտը քեզ շատ սազում ա, հենց տեսնում ա քեզ ինչ որ մեկը, համայքիցըտ կակազում ա, արևն առանց քեզ մրսում ա, Կամ ագորը գրակի կտորը մեկ մեկը հավորը նրա այդ եմ մպաչու կամ առը լավելով ասեքոա որ ես կնայմ սրտոա լայն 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 լիրիրի լան անկարը վարելի է քում նշում կրակը չեմ կարում տարբեր եմ կոլուշ ու կտակը գուղացակ ես լուսնից կատարվեց իմ նպատակը կեզանից արի ու տես խրով արեկակը արեմ նարած կեզ մրսում ա ժպիտը կեզ շատ սազում ա ենց տեսնում ա կեզ ինչ որ մեկը համայքիցըտ կակազում ա արեմ նարած կեզ մրսում ա ժպիտը կեզ շատ սազում ա ենց տեսնում ա կեզ ինչ որ մեկը համայքիցըտ Շնորհավոր։ Համանորյա հրաշքը անխուսափելի է, եթե անգամ հրաշքներին չհավատաք։ Շնորհավոր Ամանոր, ես մաղթում եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը այս տարի ունենա անսահման երջանկություն, անվերջ հաջողություններ եւ հեքիաթային կախարդական տրամադրություն։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Շնորհավոր։ Ես կմտածեմ, որ այն պահն է, որ մենք նորից տեսնենք, թե ուրտեղ է մեր շատ սիրելի Արսեն Գրիգորյանը։ Այսօր իսկականից որտեղ ասես չեղավ այդ տղան։ Բախտը բերած է։ Միանանք։ Արսեն։ Այո, Արսեն։ Այո, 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 ես կապ եմ հաստատում ձեզ հետ առաջին հայկական արբանյակի կառավարման կայանից։ Հիրավիսա շատ կարևոր է Հայաստանի Հանրապետության կյանքում ունենալ սեփական արտադրության արբանյակ տիեզերքում։ Կարծում եմ նման իրադարձությունների շնորհիվ մենք հայերս շուտով կգրավենք տիեզերքը, եւ սարերի հետևում չէ այն օրը, երբ մենք սրճարաններ կբացենք տիեզերքում ու գազալցակայաներ տիեզերական մայրուղիներում, քանի որ մեր արբանյակների ու հրթիռների վրա գազ է դրված լինելու։ Իհարկե սակատակ էր, բայց մտածելու տեղի է տալիս։ Իսկ ես այս պահին այստեղ եմ հրավիրում մեր շատ լավ բարեկամին Հարութ Արշակյան։ Շնորհավոր Ամանոր։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Ձեր բարեմաղթանքը Հարութ։ Թող որ 2024 թվականը լինի խաղաղության եւ համերաշխության տարի, եւ թող սերը չպակասի, այլ միայն ավելանա հայկական օջախներում։
Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Այս հրաշալի բարեմաղթանքից հետո մնում է խոսքը փոխանցել իմ հրաշալի գործընկերներին՝ Մկո, Հրանուշ։ Շնորհակալություն Արսեն, եթե թույլ տաս, մենք շարունակենք։ Հայերեն՝ «Ես բառը կեղնի սիրելիս»։ Անգլերեն՝ «My dear»։ Ֆրանսերեն՝ «Սիրելիս» կնշանակե «Mon cher»։ Արաբերեն՝ «Habibi»։ Բայց քանի որ մեր երգչուհի Սոնան միշտ երգում է ռուսերեն, այս երգը կկոչվի «Любимый»։ Դիմավորեք շատ բարձր, Սոնա։ Без тебя на свете нет любви, как на небе звезды без луны. Не смогу прожить и дня, ты любовь моя, посмотри в мои глаза. Я ждала и верила, что ты есть. Где-то близко от меня. Вдруг увидев, поняла, сердце мне сказало да, это точно навсегда. Любимый мой, ты жизнь моя, ты фразы самые для меня. Я благодарна Богу за тебя, родного. Жизнь свою с тобой сведу я. Я люблю тебя, это навсегда. Хочу смотреть твои глаза и слышать голос твой всегда. Я верю в нашу песню о любви и знаю, тебя не потеряю. Я люблю тебя, это навсегда. Скажи, каждый миг и каждый час закрываю я глаза, снова вижу там тебя, ты останься навсегда. Любимый мой, ты жизнь моя, ты красный самый для меня. За тебя, родного, жизнь свою с тобой сведу я. Я люблю тебя, это навсегда. Хочу смотреть твои глаза и слышать голос твой всегда. Я верю в нашу песню о любви и знаю, тебя не потеряю. Я люблю тебя. Любимый мой, ты жизнь моя, ты красный самый для меня. Я благодарна Богу за тебя, родного. Жизнь свою с тобой сведу я. Я люблю тебя, это навсегда. Хочу смотреть твои глаза и слышать голос твой всегда. Я верю в нашу песню о любви и знаю тебя. Я люблю тебя, это навсегда, любимый мой. Ընդամենը վարկյաններ անց այս բեմից ելույթ կունենա ռուսական էստրադայի հայազգի ներկայացուցիչներից Աբրահամ Ռուսո եւ Հայաստանի ամենահայտնի երգիչներից մեկը, ով Ամերիկայում աստղերի պուրակում ունի իր սեփական աստղը
Արման Հովանիսյան. Սա այն միակ և եզակի դեպքն է, երբ Ամերիկան և Ռուսաստանը հաշտ ու համերաշխ են։ Դիմավորեք Արման Հովանիսյան և Աբրահամ Ռուսո։ Yes!
и не погасла, чтобы любовь сияла, нас с тобой ласкала. Гори, гори ясно, чтобы не погасла, чтобы любовь сияла, нас оберегала. Любовь сияла, нас с тобой ласкала. Гори, гори ясно, чтобы не погасла, чтоб любовь сияла, нас оберегала. Гори, гори ясно, чтобы не погасла, чтоб любовь сияла, нас с тобой ласкала. Гори, гори ясно, чтобы не погасла, чтоб любовь сияла, нас оберегала. Чтобы любовь сияла, нас с тобой ласкала. Гори, гори ясно, чтобы не погасла, чтоб любовь сияла, нас оберегала. Гори, гори ясно, чтобы не погасла, чтоб любовь сияла, нас с тобой ласкала. Гори, гори ясно, чтобы не погасла, чтоб любовь сияла, нас оберегала. Կարծում եմ կարիք լինի, ես սրտի փոխարեն մի քանի սիրտ լինի, որ մի կերպ սերը տեղանի. Ես իրեմ քեզ էլի, դու ախիմ սիրելի, կարծում եմ կարիք լինի, իմ սրտի փոխարեն մի քանի սիրտ լինի, որ մի կերպ սերը տեղանի. Ամեն սիրող մարդու, սիրտն ա սիրող արդու, ես էլ մեկն եմ, ով սիրահարվել ա գտել իր սիրու. Սիրում եմ ասահման, աշխարում ես քան տարբեր ենք ու ես քան նման, թե դու հեքիաթես, ես էլ ուզում եմ երբեք չարթնանամ. Թե սիրեմ քեզ էլի, դու ախիմ սիրելի, կարծում եմ կարիք լինի, իմ սրտի փոխարեն մի քանի սիրտ լինի, որ մի կերպ սերը տեղանի. Թե սիրեմ քեզ էլի, դու ախիմ սիրելի, կարծում եմ կարիք լինի, իմ սրտի փոխարեն մի քանի սիրտ լինի, որ մի կերպ սերը տեղանի. Ամեն վարկյանը մեր ասես լինի նվեր, նարև աչքերըդ կերել են իմ կյանքի ընկեր, քո ժպիտով իմ յախ, ես դարձա սիրահար, ենքան սիրուն ու ենքան անուշ է սերս ինձ համար. Մարի գրկեմ ամուր, համուր զգամ սերըդ հոգատար. Քեզ սիրեմ քեզ էլի, դու ախիմ սիրելի, կարծում եմ կարիք լինի, իմ սրտի փոխարեն մի քանի սիրտ լինի, որ մի կերպ սերը տեղանի. Թե սիրեմ քեզ էլի, դու ախիմ սիրելի, կարծում եմ կարիք լինի, իմ սրտի փոխարեն մի քանի սիրտ լինի, որ մի կերպ սերը տեղանի. Ինքյանքի ընկեր,
իմ սիրելի, կարծում եմ կարիք լինի Ես արդի փոխարեն մի քանի սիրտ լինի, որ մի կերպ սերը բեվանի Կես իրեմ կեզ էլի, դու ախ իմ սիրելի, կարծում եմ կարիք լինի Իմ սրտի փոխարեն մի քանի սիրտ լինի, որ մի կերպ բեվանի Ես իրեմ կեզ էլի, դու ախ իմ սիրելի, կարծում եմ կարիք լինի Իմ սրտի փոխարեն մի քանի սիրտ լինի, որ մի կերպ սերը բեվանի Ես իրեմ կեզ էլի, դու ախ իմ սիրելի, կարծում եմ կարիք լինի Իմ սրտի փոխարեն մի քանի սիրտ լինի, որ մի կերպ սերը տեղանի Իմ սրտի փոխարեն մի քանի սիրտ լինի, որ մի կերպ սերը տեղանի Շնորհակալություն Ավրահամ Ռուսոին եւ Արման Հովանեսյանին։ Եվ ինչպես արդեն կռահեցիք, ժամանակն է, որպեսզի միանանք մեր հատուկ գործընկերոջը։ Արսեն։ Hola amigos, այո, ես կրկին կապի մեջ եմ եւ հիմա դուք հավանաբար կմտածեք, որ այս անգամ ես կապի եմ դուրս գալիս հայտնի առասպելական Էլդորադո ոսկե քաղաքից։ Ոչ, ես իրականում Նիսի հայկական ոսկերչական ապրանքանիշի քաղաքում եմ, եթե իսպանացի կոնկիստադորները ապրեին մեր օրերում, նրանք կփնտրեին ոչ թե Էլդորադոն, այլ Նիսի ոսկերչական բրենդը։ Իսկ թե ինչպես կարող եք ձեր կյանքը գեղեցկացնել եւ զարդարել 2024 թվականին, մեզ կասի Նիսի ընկերության հիմնադիր Մարինա Նուշիկյանը։ Բարև ձեզ, Մարինա։ Բարև ձեզ։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Շնորհավոր Արսեն ջան։ Ես ցույց տամ մեր հեռուստադիտողներին Նիսի վերջին զարդերից առաջին անգամ բրենդը ներկայանում է տոնածառի խաղալիքների այս գեղեցկագույն ստեղծագործությամբ եւ իհարկե կուզեի Մարինա որպեսզի դուք ձեր բարեմաղթանքն ու շնորհավորանքը ուղեիք մեր հեռուստադիտողին եւ ես ուզում եմ նաեւ ասել սիրելի հեռուստադիտողներ որ այս խաղալիքը որ այս պահին իմ ձեռքին է խորհրդանշում է Քրիստոսի ծնունդը եւ Նիսին անդավաճան է մնում իր սկզբունքին որ յուրաքանչյուր զարդ որը ստեղծում է բրենդը պետք է իր մեջ գրի հոգեվոր խորհուրդ Ձեր խորհուրդը, բարեմաղթանքը, շնորհավորանքը մեր հեռուստադիտողներին։ Ես ցանկանում եմ մեր հայրենակիցներին 2024 թվականին, որպեսզի ունենանք խաղաղ երկինք, ամենակարևորը, եւ չվհատվենք, հավատանք մեր Աստծուն, չկորցնենք հավատքը ոչ մի պարագայում եւ վստահ եմ, որ ամեն ինչ լավ կլինի մեզ մոտ։ Բարեմաղթանքը Մարինա Նուշիկյանից, սիրելի հեռուստադիտողներ, եւ ես էլ ընթերցեմ տուփի վրա գրված այգեքս ու հանճարեղ խոսքերը։ Աղոթքը սանդուղք է, երկրից երկինք, բարձրացեք այդ սանդուղքով։ Շնորհակալություն Մարինա, եւ իհարկե կապհաստատենք տեսնենք մեր գործընկերները արդյոք դեռևս կապի մեջ են թե ոչ։ Մկո, Հրանուշ։ Լավ, Արսեն ջան, անփորձանք եղիր։ Լավ։ Հրանուշ։ Ջան, ծիալ տոնշ վերջան։ Իսկ դու ընկեր ունես։ Մկո ջան, դու ինչի անտատ ֆրասկու ու կասիմ անznականից կկվնես։ Չէ, ինձ խալ հասկացար։ Ես նկատի չունեի սիրած ընկեր, ես նկատի ունեի կյանքի ընկեր։ Դե կյանքի ընկեր շատ ունիմ։ Իսկ ինչ ես կարծում, տղայի եւ աղջկա միջև կա կյանքի ընկերություն։ Չէ, բայց դե ամեն ինչ հնարավոր է։ Դու իմ բոլոր հարցերին ինչո՞վ տարօրինակ ես պատասխանում։ Ավելի լավ կլինի այս հարցին պատասխանի Սարո Թովմասյանը։ Դիմավորեք, Սարո Թովմասյան, կյանքի ընկեր։ Սիր, երջանիկ սիր, ինչ լավ է որ դու կաս, կաս ու ամպակաս, իմ կյանքից ամպակաս ես, համ իմ համուհով, գիշեր ու առավոր, համ կյանքի ընկեր, համ ընտանիքուս էր։ Ախըն շատ, շատից էլ շատ, դու ես հոգուս հարազատ, սիրո ծնունդը բախտավոր, արի նշես հենց այսօր, ախըն շատ, շատից էլ շատ, դու ես հոգուս հարազատ, Սիրո ծնունդը լուսավոր
ձերը վեր, ես քեզ պարտական, կյանքովս պարտական եմ, նա, նա իրական, սեր է ամեն վարկյանով, իր տակ սրտով, կիսեց կյանքի շամպան, ախն շատ, շատից է շատ, դու ես հոգուս հարազատ, սիրո ծնունդը բախտավոր, արի նշեր հենց այսօր, ախն շատ, շատից է շատ, դու ես հոգուս հարազատ, սիրո ծնունդը լուսավոր, արի նշենք այսօր. Chokin hove, umisht, mishda pa hove.
խմեն կենացը մեր, թող բացվեն հաբերժ ուրախորեր, կյանքը մեր անցնում է մեզ միայն, մնում է մի բարի ժպիցի ծաղուսեր, կյանքը մեր անցնում է մեզ միայն, մնում է մի բարի ժպիցի ծաղուսեր. Lavach pelnero, ke
ենք լսում լավ աղբերներով Անցել ենք հազար ու մի փորձություն Իրար համար ոչինչ չենք խնայել Տարիները ամուր են մեզ կապել Հավաքվել են այսօր ընկերներս բոլոր Բանակի դպրոցի համել մատուցան Իրար հետ ճանապար ունենք անցած երկար Ցավը տանեմ ես իմ ընկերության Քեֆենք անում, քեֆենք անում, ենք ընկերներով Ջան, ջան, ջան ենք ասում, ջան ենք լսում լավ աղբերներով Քեֆենք անում, քեֆենք անում, ենք ընկերներով Ջան, ջան, ջան ենք ասում, ջան ենք լսում լավ աղբերներով Ենք լսում լավ աղբերներով Քեֆենք անում, քեֆենք անում Ենք ընկերներով Ջան, ջան, ջան ենք ասում Ջան ենք լսում լավ աղբերներով Քեֆ, քեֆ, քեֆենք անում Ենք ընկերներով Ջան, ջան, ջան ենք ասում Լավ աղբերներով Քեֆ, քեֆ, քեֆենք անում Ենք ընկերներով Ջան, ջան, ջան ենք ասում Ջան ենք լսում լավ աղբերներով Dai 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 da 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 Իրար հետ ճանապարհ ունենք անցած երկար Ցավը տանեմ ես իմ ընկերության Du hast noch selbst, du hast alle, was du sendest in mir.
կեզ ամար այրվում եմ ուրես դու, լուրես դու Եդարի արեց ընդրում եմ, չեմ որ կեզ ամար այրվում եմ ուրես դու, լուրես դու Դու ես իմ սերը, դու ես նոսերս, ուրես արևս, դու սերն ես իմ երազը աշխարը առանց է, առանց էր քո սիրտը լուր է, երկողքից չկան լավ ընկերներ, քո ապրած օրը իզուր է, զուր է այս աշխարն առանց ավա, ընտանիքը սրբություն է, ում եմ պետ սովել առանց նավա, դուք իմ երջանկություն է.
Հայրս, ավարտվում է մեր այսօրվա համերգը։ Դե ինչ, մենք 2024 թվականում ենք։ Բնականաբար այս տարում էլ մեզ սպասվում են թե լավ, թե վատ փորձություններ։ Եվ մենք դրանք կարող ենք հաղթահարել միմիայն համախմբվածության ու սիրո շնորհիվ։ Հավատարմություն, սեր և հարգանք, թող որ այդ բարերը լինեն մեր փարոսը 2024 թվականի։ Ու միշտ պետք է հիշել, մենք հայ ենք և ոչինչ ենք առանց մեր Հայաստանի։ Ու եթե Հայաստանը տղամարդ լիներ, ես կամուսնանայի նրա հետ, կհնազանդվի երբ բարկանար ու կլռեի, անգամ երբ սխալ լիներ, կխնամեի հյուվանդ ժամանակ ու կերկեի նրա մասին գրված բոլոր բազում երգերը, թող վերվեր թրչեր իր կնոջ հիացմունքից ու չզգար այն ամբողջ լքվածությունը, որ ամենից շատ իրեն է տրվել։